Հաղություն, սիրելի եղբայրներ, քույրեր, շնորհակալ ենք Տիրոջից այս հնարավորության համար. Շարունակվում է մեր պաշտամունքի ընթացքը և կարգախոսը արդեն հայտնի է եկեղեցին Վեմի վրա, այսինքն կատարվում է Մատթեոս ավետարանի 16-րդ գլխի 18 համարը, ինչպես Տերը ասեց, որ իմ եկեղեցին Վեմի վրա պիտի շինեմ, ու դժոխքին դռները չեն կարող հաղթել. Այդ շինարարությունն է ընթանում, սիրելիներ, որը հիմնականում սկսվել է առաջի դարից, հին կտակարանում էլ եղել է, Տերը իր շինարարությունը շատերին հաստատել է Վեմի վրա, բայց հիմնական սկսվել է առաջի դարից եկեղեցու այդ ծնված ընթացքից, ծնված ժամանակից։ Եվ Փառք Տիրոջ, որ մենք Տերը բաժինը տվել, եւ Վեմը հասկանալի է, որ Քրիստոսն է, ինչպես առաջի Կորինթացից 17 գլխի առաջի համարներն է ասում, այսինքն Աստծո խոսքն է, սիրելիներ, եւ ինչպես է կառուցվում մեր անձը Վեմի վրա, եկեղեցին պիտի շինեմ Վեմի վրա, դա ինչպես է կառուցվում, եղբայրներ, քույրեր, երբ որ Սուրբ Հոգու օծությունով մեզ բացվում է ճշմարտությունը ավետարանի, մենք ճանաչում ենք ճշմարտությունները Սուրբ Գրայի, այդ Վեմը ճշմարտությունն է, ճանաչելով մեր անձը կառուցվում է, հավատքով կառուցվում է ճշմարտության վրա, այսինքն Վեմի վրա։ Եթե ճշմարտությունը չես ճանաչում, ուղղակի գլուխդ է լիքը Աստծո խոսքը, դու դեռ Վեմի վրա չես։ Ուրեմն Վեմը ճշմարտությունն է, որը մեզ Սուրբ Հոգին ճանաչեցնում է, ճանաչելի է դարձնում։ Եթե ճշմարտությունը մարդը չի ճանաչի, ինքը այդ խոսքը հայտնություն չունի մեր կյանքում, դա սովորական խոսք է մնում, սիրելիներ, լոգ խոսք է մնում, գիտություն է մնում, իսկ գիտությունը ամենաշատ հպարտաստում է մարդին, բայց հայտնությունները շինություն են անում, սերը շինություն կնե, իսկ սերը դա
հասկանալու բան չի, դա կյանքի պտուղ է, դա Սուրբ Հոգու պտուղ է, դա նվեր է Աստծուս, պարգև է սիրելիներ, որը երբ որ մարդը ապրում է, նաև շատ հասկանալի է և տրամաբանական է։ Տերը օրհնի ձեզ, մենք հիմա մի կարճ աղոթքով տիրոջ առաջ գանք, աղոթքի նպատակն է, որ ինչ որ արգելքներ կան, ինչ որ ծանրություններ կան, ինչ որ վիճակներ կան, բերենք տիրոջ ոտքերի տակ դնենք, հրաժարական տանք այդ բոլոր ծանրություններից, հոգսեր են, խնդիրներ, կյանքի հետ կապված հարցեր կան, պրոբլեմներ կան, սիրելիներ, մեր միտքը թող ազատվի այդ բոլորից և կենտրոնանա Աստծո խոսքին, այդ բոլորը բերենք տիրոջ առաջ, մենք ինչքան էլ հոգս անենք, ինչքան էլ մտածենք, մենք չենք կարող այդ հարցերը լուծել, դնում ենք Հիսուսի ոտերի տակ, և հիմա ժամն է ընթրիկ անելու։ Եթե մեկը սառնության մեջ է, թմրության մեջ է, մեկը պես Սատանան կասկածներով, անհավատության, մտքերով, վախերով է կապել, հուսահատությունով է կապել, բերում ենք տիրոջ ոտքերի տակ, միայն մի ասատեր դնում ենք ոտքերի տակ, նաև ասատեր հրաժարվում եմ, իմ ուշադրությունը կենտրոնացրու քո խոսքի հայտություններին, ճշմարտությունը ճանաչելու, թող տիրոջ աննփառավորվի։ Ուրեմն աղոթքով գալիս ենք տիրոջ առաջ, հայր մեր աղոթքը կասենք սիրելիներ, տիրոջ օրհնություն ենք խնդրում, Սուրբ Հոգու օծությունը, և դրանից հետո այստեղ մեզ հետ է նաև մեր սիրելի Դավիթը, ինքը ֆլեյտայով այսօր ուզում է մեզ համար հոգևոր երգ նվագի, համարը օպերատորը կգրի երգի համարը, ովքեր երգարաններ ունեն, լավ կլինի, որ բացեն և իրանք երգեն իրանց տան մեջ, երկրպակություն է սա, մեր սիրելի Դավիթը կնվագի, դուք տանը երգեք սիրելիներ, Տեր օրհնի, հիմա աղոթքով գալիս ենք տիրոջ առաջ, աղոթենք, փառավորում ենք քեզ, շնորհակալ ենք այս ժամերի համար, ով բարձրյալ, շնորհակալ ենք Հիսուս, քո անունն ենք փառավորում, ահա ժողովուրդը, մենք իրար չենք տեսնում, բայց դու բոլորիս տեսնում ես, Տեր, բոլորին բերում ենք քո ոտքերի տակ, այս դաշտը, Տեր, այս օնլայն դաշտը բերում ենք քո ոտքերի տակ, ովքեր որ միացած են այս պաշտամունքին, ովքեր է դեռ զբաղված են, չի ստացվում, հակառակորդը տարբեր արգելքներ է դրել, բերում ենք քո ոտքերի տակ, որ այդ բոլոր արգելքները ջախջախվի Հիսուս Քրիստոսիս անունով, և քանդվի քո անունից այս բոլորը, Տեր, և արմատից խլվի անդունդը գնա Հիսուսիս անունով, ոմանց վրա սառնություններ կան, թմրություններ կան, զբաղմունքներ կան, այդ զբաղմունքները վերցրու, Տեր, մենք մերժում ենք այդ բոլորը, մեր սիրտը պատրաստի հոգևոր ընթրիքի, չէ՞ որ դու ասեցիր, ես ներս կմտնեմ և ձեզի հետ ընթրիք կանեմ ու դուք ինձի հետ, սիրելի Հիսուս, բերում եմ այս բազմությունը քո ոտքերի տակ, ողորմած փրկիչ, թող քո կյանքի ճշմարտությունների հայտնությունները լինի, և ժողովուրդը ճանաչեն քո ճշմարտությունները, և մեր անձը ճանաչելով կառուցվի այդ ճշմարտությունների վրա, հաստատվի, Տեր, հաստատես մեզ ավետարանի հավատքի մեջ, որ այդ հաստատությունով, ճշմարտությունը ճանաչելով մենք կարողանանք դեմ դնել, հակառակվել մեղքին ու Սատանային, և հավատքը պահել մինչև վերջ, պատերազմելով բարի պատերազմը, և մեր ընթացքը, մեր միսիան կատարելով ամեն մեկիս ինչ որ տվել ես, օօ փառավորվիր Հիսուս, խնդրում եմ քո Սուրբ Հոգու օծությունը ամեն մեկի գլխի վրա ինձանից սկսած, բոլորիցս վերջացրած, քո Սուրբ Հոգու անպը տարածիր այդ դաշտը, թող տիրի մեզ հավաքի քո ներկայության մեջ, Տեր, դու բարի հովիվն ես, քո գառներին հավաքի քո թևերի տակ, ինչպես հավը իր ձագերին դու ասել ես, սիրելի փրկիչս, ավաոչ է, շնորհակալ ենք, փառավորում ենք քեզ, Տեր, օրհնիր ընթացքը, խոսքի թուրը թող բացվի, և Սուրբ Հոգու գետերը հոսեն, մենք խնդրում ենք, որ չխանգարենք քեզ, ոչ խոսողը,
ոչ էլ լսողները, որևէ մեկը չխանգարի քեզ, Տեր Հիսուս, ապա որ դու քո ձեռքերը աշխատեն մեր վրա, քո մատերը աշխատեն մեր վրա, Տեր, ու մեզի առաջ նորթեն քո ճամփաների մեջ, Հիսուս Քրիստոսի սանունով, շնորհակալ ենք Փառք քեզ, շնորհակալ ենք փառավորվիր ճշմարտություն, եւ այս բոլորի մեջ միայն քեզ ենք փառավորում, Հիսուս Քրիստոսի սանունով, Փառք քեզի, Փառքի, տեսնում եմ քո հոգով, որ կան արգելքներ, որ կան դժվարություններ, որ կան վիճակներ, սիրելի փրկիչս, բերում եմ քո ոտքերի տակ այդ տանջությունները, քանդվի Հիսուսի սանունով, ոմանք պայքարի մեջ են, սիրելներ, մի պայքարեք որևէ վիճակի հետ, վիճակի դեմ, հանձնվեք Տիրոջը, եւ ձեր ուշադրությունը թող կենտրոնանա Աստծո խոսքին, դուք ընտրիք արեք, պատերազմը Տիրոջն է, քո կողմը ճաշակելն է Աստծո խոսքի հայտնությունները, քո երկրպագուներն ենք, շնոր քարավորես երկրպագությունը ավելի առատապես կատարվի հիմա մեր անձերի մեջ, եւ մեր անձերը վարժվի, վարժեցրու աստվածապաշտության մեջ, վարժեցրու վեմի վրա հաստատվելու մեջ, վարժեցրու ճշմարտության մեջ հաստատվելով, եւ ճշմարտությունը ճշմարտության վրա եղած հավատքով մենք կարողանանք հակառակվել ու դեմ դնել հակառակորդին, Հիսուս Քրիստոսի սանունով, շնորհակալ ենք Փառք քեզ, մեծարվիր, փառավորվիր, Սուրբ Երրորդություն, Հայր, Որդին եւ Սուրբ Հոգին, ալելույա, ամեն։ Ով Հայր մեր, որ երկինքն ես, քո անունը Սուրբ լինի, քո թագավորությունը դա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրվա հացը այսօր մեզի տուր, եւ մեզ ների մեր պատկերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաներին, ու մեզ փորձության մի տանիր, ապա չարից մեզ ազատիր, քանզի որ քոնն է թագավորություն եւ զորություն եւ Փառքը հավիտյանս հավիտենիցս, ամեն։ Տեր օրհնի, սիրելիներ, հիմա մեր սիրելի Դավիթ եղբայրը մեզ համար կնվագի բարի հովիվը, համարը կգրվի ձեր էկրանների վրա, ովքեր երկարան ունեն, թող բացեն եւ երգեն բարի հովիվը, խնդրեմ Դավիթը։ Մեր սիրելի Դավիթին, սիրելի եղբայրներ, քույրեր, շնորհակալ ենք Տիրոջից այս շնորհքի համար, այս օրհնության համար, սիրելի հարազատներս, ուրեմն մենք մեր ընթացքը պետք է շարունակենք, ես այս երգից հասկանում եմ, որ Տերը իր գառներին հավաքում է, պատահական չէր, որ ես երգը նվագեց մեր սիրելի Դավիթը, այսինքն սա նշան է, որ բարի հովիվը մեզ հավաքում է իր շուրջը, ընթրիքի, Փառք Տիրոջը, սիրելիներ։ Ուրեմն շատ կարևոր
ճշմարտություններ կան Սուրբ գրքից մեզ հայտնված սիրելի եղբայրներ քույրեր որ այս ճշմարտությունները եթե մենք չճանաչենք սիրելիներ մենք հոգևոր կյանքում հոգևոր ճանապարհների մեջ մենք կարող ենք մոլորվենք եւ հայտնվենք ծայրահեղությունների որովհետեւ աշխարհի մասշտաբով հոգևոր դաշտը այսօր շատ շատ ընդարձակ է սիրելիներ շատ մեծ է այդ հոգևոր դաշտը տարբեր հասկացողություններ գաղափարներ վերջապես ինտերնետը բացես շուրջօրյա քարոզներ կան բայց ճշմարտություններ կան որ սրանք եթե մենք չենք ճանաչում մենք հոգևորապես փակուղի կմնենք տուպիկ կմնենք եւ մենք կամ էլ կմոլորվենք չի ստացվի հոգևոր կյանքը քարքարի վրա կդնենք երրորդը դնելուց կքանդվի արդեն երկու քար իրար վրա դնելով երրորդը փորձենք դնել կքանդվի եւ այս ճշմարտությունները ճանաչելով կատարվում է տիրոջ խոսքը մեր կյանքում որ Տերը մեզ շինում է վեմի վրա այսինքն ճշմարտության վրա ճշմարտությունը ճանաչելով այդ շինությունը կատարվում է մեր մեջ Տերը օգնի ձեզ սիրելիներ հոգևոր կյանքում Աստվածաշունչը 5 կտակարանից սկսած նոր կտակարանով խոսում է 3 ուղությունների մասին է խոսում որ մարդի կյանքում մարդը այդ ուղություններով անցնում է ճանապարհներով առաջինը դա օրենքի շրջանն է տարբեր ալիքներով կանալներով խոսել եմ ես որոշ այս մասին ովքեր երկրորդ անգամ են լսում Սուրբ գիրքն ասում է որ երկրորդ անգամ լսելը շինություն է եւ ձանձրություն չէ այդ հավատքով ընդունեք երեխայի պես սիրելիներ ես ամեն անգամ խոսալուց ավելի ճանաչելի է դառնում ինձ ավելի հաճելի է դառնում շատ համով է Սուրբ Հոգու հայտնությունները շատ համով է սիրելիներ ուրեմն առաջինը դա օրենքի շրջան օրենքով օրենքի միջոցով է Աստված մարդի հետ գործ անում եւ երկրորդը հավատքն է եւ երրորդը շնորհք միշտ քրիստոնյական աշխարհում միշտ խոսացվել է օրենք շնորհք սովոր են ոնց որ հավատացյալները ասել ես օրենքի տակ չեմ ես շնորհքի տակ եմ այս ինչ մարդիկ օրենքի տակ են նրանց շնորհքը բացված չի եւ այսպես շատ շատերը չեն էլ զանազանում դա ինչ բան է ոչ աստծո օրենքից են միտք առնում ոչ էլ աստծո շնորհքից բայց այդպես չի որ օրենք հետո շնորհք ուրեմն օրենք աստծո օրենքը օրենքը բերում է մեզ հավատքին հավատքի հայտնության հավատքից հետո է շնորհքը գործում եթե չկա հավատք շնորհքը չի գործում սիրելիներ եւ նպատակներ այս երեքի շատ կարեւոր է եւ քանի որ առաջինը օրենքն է աստված ուղարկել մարդի կյանքում թող շնորհքը ուղարկեր մի անգամի շնորհքի հայտնություն աներ սիրելիներ եւ Սուրբ գիրքը այս բոլորը մեզի ցույց է տալիս ինչու չկա շնորհքի հայտնություն սկզբից մի անգամից աստված օրենքն է ուղարկում աստված լավ էլ գիտի որ օրենքի ճանապարհով ոչ ոք չի կարող արդարանալ կամ փրկվել ինքն է ասում բայց ինքը օրենքն է ուղարկել եւ այսօր շատ հոգիներ դեռ չզանազանելով աստծո գործերը մի անգամից լսելով ոգևորված ես օրենքի տակ չեմ ես շնորհքի տակ եմ եւ այսպիսի ոգևորված հավատացյալները չզանազանելով ճշմարտությունը եւ իրանց կյանքում շատ նեգատիվ ոգևոր կյանքում այդպես վիճակներ է ստացվում շեղումներ է ստացվում իրանք չեն զանազանում օրենքի տակ չենք ասելով այդ նեգատիվ բաներն եմ ասում սիրելիներ մարդիկ աստծո օրենքը պատռում են ու գցում են կրակի մեջ վառելու գցում են ոտի տակ
Կսում են եսիմ դուրս իրանց կյանքից։ Եվ արդարանում են, որ օրենքի տակ չենք, մենք շնորհքի տակ ենք։ Եվ այդպես էլ մնում են առանց շնորհքի, սիրելիներ։ Շնորհքի տակ ասելով շատ-շատերը մեծ անշնորհքություններ են անում։ Ինչու սիրելիներ։ Եվ ինչու է սա այդպես ստացվում։ Եվ շնորհքը, եթե օրենքի շրջան չեն ապրում, շնորհքը դառնում է մեղքի ծածկոց, մարդիկ սարքում են մեղքի ծածկոց եղբայրներ քույրեր, որովհետև նրանք օրենքի շրջան չեն ապրել։ Եվ ես կարդում եմ նպատակը օրենքի հայտնության, մարդի կյանքում օրենքի հայտնության նպատակն եմ կարդում Գաղատացից։ Ես խնդրում եմ, նորից զգուշացնում եմ, որ դուք ձեր մոտ ունենաք ձեր Սուրբ գիրքը, ինչպես իմ մոտ դրած է, ունենաք ձեր գրելու միջոցները, ես գրիչ էլ ունեմ, պետք է լինում, անգամ հիմա էլ եմ գրում, պատկերացնում եք, թուղթը կա իմ մոտ, որ գրել եմ և գրում եմ, այնտեղ կա գրելու, սիրելիներ, ունեցեք ձեզ մոտ, որպեսի հետո դուք մտնեք ձեր ներքին սենակը և այդ հայտնություններով պարապեք աղոտքի և Աստծո խոսքի։ Եթե դուք դա չեք անում, դուք նմանվում եք հոբի, հոբին դուք բոլորը գիտեք, հոբի գիրկը, առաջի վիճակին։ Հոբի առաջի վիճակը սա էր, ականջի ծայրով լսել եք հո մասին։ Դուք ուղղակի ականջի ծայրով լսում եք Աստծո խոսքը։ Եվ ականջի ծայրով Աստծո խոսք լսելը, դրա հետևանքը լինում է, որ Սատանան գալիս է սեմնացանի առակն է կատարում, և քո լսած խոսքը քո մեջից հանում է, որ չլնի թե աճի այդ սերմը եւ պտուղտա։ Ուրեմն, սիրելիներ, հորդորում եմ, որ ականջի ծայրով չլսեք։ Ափսոս են այս ժամանակները եւ այս հնարավորությունները։ Այսօր պաշտամունքներ է սկսվել արդեն այս վիրուսից հետո, որոշ սահմանափակ ճամբար է սկսվել, սահմանափակ, սիրելիներ, ինչ որ քանակով, որպեսի չխախտվի օրենքը։ Եվ ժողովրդի մտահոգությունը ինչումն է, ինչ ծառավով են գալի։ Եղբայրները վկայում են, թե ինչ ծառավով են ժողովուրդը գալի, այն որ ժամանակին անտարբեր էին պաշտամունքների նկատմամբ։ Այս վիրուսը արթնություն բերեց, Աստված բարի գործակից արեց, հոգևոր արթնություն բերեց, և ժողովուրդը արթնացան։ Այն ժամանակ ես որ ճամբարում մեղա, ասի ժողովուրդ ջան, հիշում եք, որ եղբայրներն ասում էին, ես երկորդն եմ մեկ է ճամբարից, որ ասում էին, գնահատեք այս հնարավորությունները, բաց մի թողեք, եկել եք, ուրիշ բաներով մի զբաղվեք, Աստծո խոսք լսեք, աղոտքի մեջ եղեք, յուղը հավաքեք, ձեր մեջ յուղը հավաքեք, կգա ժամանակ, որ այս հնարավորությունները չի լինի, բայց ով էր մտածում, որ դա շուտով կլնի, հենց մեր օրերի մեջ կլնի, հենց հիմա կլնի, որտեղ Աստծո խոսքում գրած է, հանկարծակի պիտի լինի, որին չես սպասում, որը մենք չենք տեսնում և չենք սպասում, մտքովներս էլ չի անցնում, և հանկարծակի եղավ։ Եվ վաղում իսօրը հանկարծակի այս հնարավորություններն էլ կարող է չլինի։ Դրա համար հորդորում եմ, սիրելիներ, որ դուք ձեր մոտ ունենաք այս հնարավորությունները, ականջի ծայրով չլսեք, հապա այս յուղը հավաքեք ամանների մեջ, հետո որ ներքին սենակի մեջ դուք աղոտքով կպարապեք, դա կլնի յուղ, այդ ճշմարտությունները, յուղը ճշմարտությունն է, յուղ ունենալը ճշմարտությունը ճանաչելն է։ Եթե դու ճշմարտություն, ճշմարտությունների Աստծո խոսքի ճանաչողություն չունես, դու յուղ չունես, գլուխդ ինչքան է լիքն էլի Աստծո խոսքով, դա յուղը չի, որտև փորձության ժամանակ, ես հիշում եմ մեր եղբայրներից, որ բանտ էին նստել, մենք հարց տվեցին, որ ձեզ ինչն է պահել այդ բանտի մեկուսարանում, որ ոչ մի հավատացյալ չկա, հանցագործ աշխար, եկեղեցի չկա, պաշտամունք չկա, ինչն է ձեզի պահել։ Եվ եղբայրներից մեկը շատ հետաքրքիր ասեց, և ինքը քարոզիչ եղբայր էր, և նվիրված տիրոջ գործին եղբայրներ քույրեր, ասեց, են ինչ որ ես քարոզել էի, են ինչ որ ես գիտեի, դրանք իմ գլխից լրիվ հոդս ծննան,
Այն ինչ որ ես ուրիշներին սովորացրել եմ Իդրամ Սաղանցյան։ Եվ այսպես դատարկվեցի, իմ մեջ միայն մնաց այն ինչ որ Սուրբ Հոգուց ես առել եմ որպես հայտնություն։ Որ Սուրբ Հոգուց ես առել եմ որպես հայտնություն։ Այդ յուղը, այդ ինչ որ Սուրբ Հոգուց սովորել եմ կյանքում, այդ տեղանք են ինձ պահել։ Եվ այդ եղբայրը էլ շատ հետաքրքիր վկայություն արեց։ Դրա համար որդորում եմ սիրելի եղբայրներ քույրեր, որպեսզի դուք հոբի առաջի վիճակի պես ականջի ծայրով չլսեք Աստծո խոսքը, թե չէ Սատանան կգա, հենց պաշտամունքի ժամանակ քո մեջից կտանի։ Եվ դու սկի տեղյակ էլ չես լինի։ Դրա համար այս միջոցները օգտագործեք։ Տերը թող օրհնի ձեզ, ուրեմն ինչու Աստված հենց սկզբից օրենքը տվեց։ Նպատակ կա սիրելիներ։ Դրա համար ես կարդում եմ Սուրբ Գրքից, Գաղատացի թղթից, սիրելիներ, նպատակը, օրենքի նպատակը։ Ճանաչեք, ուղղակի դու պետք է ճանաչեք, գրեք ձեզ մոտ։ Ձեզ մոտ նշեք։ Գաղատացի 3-րդ գլուխ 24 համարը։ Ուրեմն օրենքը մեր դաստիարակը եղավ մեզ Քրիստոսին բերելու, որպեսզի մենք հավատքով արդարանանք։ Ուրեմն օրենքը, նորից եմ կարդում, մեր դաստիարակը եղավ 3:24-ն է Գաղատացից։ Ուրեմն օրենքը մեր դաստիարակը եղավ մեզ Քրիստոսի բերելու, որպեսզի մենք հավատքով արդարանանք, սիրելիներ։ Ինչ դաստիարակության մասին է խոսքը, ինչ է դաստիարակում։ Այս ճշմարտությունները դուք ձեզ մոտ նշեք։ Նշեք, սիրելիներ, որ ճանաչեք։ Եվ մեզ համար շատ վառ օրինակ է Պողոս առաքյալի օրինակը, սիրելիներ։ Եվ Ռոմեացից 7-րդ գլխում ես մի քանի համարներ կկարդամ, դուք ձեր մոտ գրեք, ժողովուրդ ջան։ Ձեր մոտ գրեք դուք։ Ինչ դաստիարակություն է Աստծո խոսքը տալիս։ Ռոմեացից 7-րդ գլուխ 9-րդ խոսք։ Ես ալ առանց օրենքի ատեն մը կենթանի էի, բայց երբ պատվիրանքը վրաս հասավ, մեղքը ողջացավ։ Ուրեմն ժամանակաշրջան կա։ Պողոս առաքյալը Դամասկոսի ճանապարհին հանդիպել է Տեր Հիսուս Քրիստոսին, եւ ինքը դարձի է եկել, ապաշխարել է, սիրելիներ, սա անապաշխար ժամանակվա վիճակ չի, սա հոգևոր ապաշխարած վիճակի այս պատերազմը, այս ինչ որ ապրել ես դաստիարակությունը, սիրելին, ինքը ապրել է հոգևոր կյանքում։ Այդպես հասկացողություն կա, որ Պողոս առաքյալը այս մեղքի պատերազմը ապրել է անհավատ ժամանակ։ Անհավատ ժամանակ ի՞նչ մեղքի պատերազմ, ժողովուրդ ջան։ Անհավատ ժամանակ ո՞ր մեկս է մեղքի դեմ պայքարել։ Բոլորս էլ մեղքի հետ հաշտ ու խաղաղ, հավատալով, որ մեր կյանքի երջանկությունն է, մեր սրտի ցանկությունները ապրել ենք։ Եմ մտածել ենք, ինչքան մեր սրտի ցանկությունները մենք կատարենք, այնքան մենք երջանիկ կլինենք։ Շատ անգամ էլ ասել ենք Աստված ջան, մեր իղձերը, մեր երազանքները կատարի։ Այս է եղել մեր հավատացած կյանքը, սիրելիներ։ Ուրեմն այս ինչ որ պետք է ես Սուրբ Գրքի ցույց տամ, Տիրոջ շնորհքով, սա դարձի գալուց հետո է մարդը ապրում։ Ուրեմն ես ալ առանց օրենքի ատել մը կենթանի էի, բայց երբ պատվիրանքը վրաս հասավ, մեղքը ողջընցավ։ Տեսնեք, շրջան կա, օրենք եկավ։ Եվ ինչ դաստիարակություն է տալիս, մեղքը ողջնդան է, սա հին մարդի հանդիպումն է։ Մարդը հասկանում է, որ ինքը, ասենք, որ վկայում ենք մարդկանց, դուք էլ նկատած կլինեք, ձեր կյանքում էլ շատերիդ կատարված կլինի։ Ասում եմ, հեշտ մեղք գործել ես, ասում եմ, մարդ կա, որ մեղք գործած չլինի։ Մարդիկը տենց են մտածում, ինչ որ սխալներ են թույլ տվել եւ այլն եւ այլն, այդ սխալներն էլ չեմ անի, կարդարանամ, կփրկվեմ։ Այսպեսի մարդիկ, դա նշանակում է, որ մեղքի գիտակցություն չունեն, դաստիարակություն չունեն, որ շնորհք աշխատի։ Անդաստիարակ երեխային, երբ որ շնորհք են ցույց տալի, այդ շնորհքը դառնում է մեղքի ծածկոց։ Եթե հոգևոր կյանքում չկա դաստիարակություն, Սուրբ Հոգին օրենքի միջով քեզ չի դաստիարակել, օրենքը գործիքն է, Աստծո գործիքն է, սիրելիներ։ Վերջից օրենքը դժողքի չի եկել, երկնքից է եկել։ Շատերը ասում են, ես օրենքի տակ չեմ, շնորհքի տակ եմ։
բայց օրենքն է բերում շնորհքին, օրենքը մեր դաստիարակ եղավ Քրիստոսին բերելու, սա այն գործիքն է, որ քեզ բռնում է քո ձեռքից ու բերում է Քրիստոսին, թող ուրիշ բան գրեր, թող գրեր շնորհքն է բերում, թող գրեր առաքյալներն են բերում, քարոզիչներն են բերում, հո այս ճշմարտությունները ճանաչեք։ Մեղքը ողջնալը, սա հին մարդի ողջնալն է, գլուխ է բարձրացնում հին մարդը։ Եվ օրենքը ինչ է դաստիարակում, ես ալ առանց օրենքի ատել մեկ ընդհանի է, բայց երբ պատվիրանքը վրաս հասավ, մեղքը ողջնցավ, և ես մեռա, և այն պատվիրանքը, որ կյանքի համար էր, նույնը ինձ մահվան համար եղավ։ Հիմա սիրելիներ, ինչ է դաստիարակում, կարդում եմ 14 խոսքը։ Վասը գիտենք, որ օրենքը հոգևոր է, բայց ես մարմնավոր եմ մեղքի տակ ծախված։ Տեսակ ինչ է դաստիարակում։ Ով կարար մանավանդ Պողոս առաքյալին համոզել, որ դու մարմնավոր մարդ ես, որ դու միայն մարմնավոր չես, դու մարմնավոր կեղծավոր փարիսեցի ես։ Լավ, թող անկեղծ փարիսեցի լինի, բայց փարիսեցի ես, սիրելիներ, ինքն էլ է խոստովանում, որ ինքը փարիսեցի էր։ Եղբայրներ, քույրեր, որտեղից է նա հասկանում, որ օրենքը հոգևոր է, որտեղ Աստված, ինչու է այդպեսի օրենք տվի Աստված, հոգևոր օրենքներ, որ մարդը հասկանա, որ ինքը մարմնավոր է։ Հիվանդը, որ գնում է բժշկի, և բժիշկ ասում է, ինչ բողոքներ ունես, և երբ որ հիվանդը իր բողոքները ներկայացնում է, վերջապես բժիշկն ասում է, քո սնունդը ինչ ես կերի, ինչով ես ծնվել, որ սիրտդ խառնում է, գլուխդ պտտվում է, և այլն։ Հիմա մարդը ինչ էր կերել, որ Աստված հոգևոր օրենքներ է տվել։ Սիրի քեզ սիրողին, սա հոգևոր օրենք է, սիրելիներ, օրհնի քեզ անիծողներին ու հայհոյողներին, մի երեսիդ, որ խփում են մյուսը դարձրու, քեզանից ուզողին տուր ու երես մի դարձրու, և ես հոգևոր բաները սիրելներ, մարդին թվում է, թե բոլորը ինչ բան են, որ, բայց երբ որ գալիս է տեղը, Պողոս առաքյալը խոստովանում է, սիրելներ, տեսեք, մի երկու համար էլ ասեմ, գրեք ձեզ մոտ 15 համարը, ինչից է իմանում, որ Աստծո պահանջները հոգևոր են, բայց ինքը մարմնավոր է, 15 համարը, 7-րդ գլխի, քանզի ինչ որ կնեմ, չեմ ճանչնար, ոչ թե ինչ որ կուզեմ զայն կնեմ, ապա ինչ որ կատեմ զայն կնեմ, տեսակ, տեսակ դաստիարակությունը, 19 համարն եմ կարդում, քանզի ոչ թե բարին զոր կուզեմ կնեմ, ապա չարը զոր չեմ ուզեր զայն կնեմ, բարի անելը դա բարի գործ անելու մասին չի խոսքը, բարի գործ անհավատներն էլ են անում, սիրելիներ, բարին օրենքը բարի է, օրենքի պահանջները, ինքը որ ասում է բարին, այսինքն օրենքի պահանջները ես ուզում եմ կատարեմ, բայց հակառակ չարն է լինում, այսինքն ես ուզում եմ սիրեմ ատելությունն է հաղթում, ուզում եմ խոնարհվեմ հպարտությունն է, և այսպես բոլոր մեղքի տեսակները, այն ինչ որ Աստծո օրենքը պահանջում է, ով կարար Պողոս առաքյալին համոզեր, որ դու մարմնավոր ես, օրենքի այդ պատվիրանների պահանջներով, տեսեք Աստված ինչ գործ անում, կարդում եմ 16 համարը և 17 համարը, բայց եթե չուզածս կնեմ, այսինքն ինչ որ չեմ ուզում, էն է անում, չէ, հավանություն կուտամ օրենքին, թե բարի է, այսինքն որ օրենքն ասում է սիրի քեզ սիրողին, մարդն ասում է, ես ինչ ասում, փաստորեն բարի բան է, առաքյալը զգում է, հասկանում է, որ բարի բան է, ճիշտ է, բայց հասկանում է, որ ինքը չունի, սիրելիներ, 17 համարը, իսկ արդ ոչ թե ես կնեմ զանիկա, ապա մեղքը, որ իմ ներսիդիս կբնակի, և 18-ն է, քանզի գիտեմ, որ իմ ներսիդիս, այսինքն իմ մարմնիս մեջ բարի բան մը չի բնակիր, վասնզի կամեցողություն կա քովս, բայց բարին գործ դնելը չեմ գտնել։ Հիմա Պողոս առաքյալին ով կարող էր համոզել, ով կարող էր Պողոսին դաստիարակել առաքյալին, որ քո մեջ բարի բան չի բնակվում,
Կարող եք մի մարդի համոզել, դաստիարակել, որ ո մարդ քո մեջ ոչ մի բարի բան չի բնակվում։ Տեսնում եք այս դաստիարակությունը, տեսնում եք օրինք ինչա դաստիարակում։ Ինչու է այս դաստիարակությունը տալի եղբայրներ քույրեր։ Ես կասեմ նպատակը։ Եվ շարունակում եմ, որոշ համարել եմ կարդում։ Երբ որ ես դաստիարակությունները ինքս տանում եմ, 20 համարն եմ կարդում։ Իսկ եթե ճուզած բանս կնեմ, ալ ոչ թե ես կնեմ զանիկա, հապա մեղքը, որ իմ ներսից բնակած է։ Այսինքն ես համաձայն չեմ այդ մեղքի հետ։ Բայց մեղքի մեջ բնակվում է, ես իրան չեմ կարում հաղթել։ Ատելությունը իմ մեջ է, հպարտությունը իմ մեջ է, ես իրան չեմ կարում հաղթել։ Քանի հոգի են հաղթել հպարտությանը, քանի հոգի են հաղթել մեղքի տեսակներին նախանձությանը, ատելությանը, ցանկասիրությանը, քանի հոգի են հաղթել։ Թվում է, թե հաղթել ենք, բայց հենց առաջի փորձության ժամանակ մենք գլուխ է բարձրացնում մեղքի տեսակները, եւ մենք տեսնում ենք մեր անզոր վիճակը, պարտված վիճակը, եղբայրներ քույրեր։ Այս դաստիարակությունը Աստծո օրենքն է տալիս։ Եվ այս օրենքը ուր է տանում մարդին։ Տեսեք, սենց դաստիարակելով գալիս է։ Եվ 21 համարը. Ուստի ես կգտնեմ օրենքը, որ երբ բարին ննելը կկամենամ, չար իմ քոս է։ 23-ն եմ կարդում, դեռ 22-ը չեմ կարդում, 22-ը հետո կկարդամ։ Բայց ուրիշ օրենքը կտեսնեմ իմ անդամներուս մեջ։ Ներողություն, 22-ն եմ կարդամ, դե ուրիշ միտ կա, բայց նաև սրա հետ էլ է կապված, կարդամ։ Բասնզի ներսի մարդուն նայելով Աստծո օրենքին գավնի։ Տեսեք, ստեղ շատ կարևոր ճշմարտություն կա, որ պետք է ճանաչենք։ Բայց սա հետո մենք ավելի կխոսենք խորը, որտեվ այստեղ բաներ կա, երբ որ մենք ճանաչենք, կբժշկվենք։ Ոգևոր բժշկություն կլինի, սիրելիներ։ Այսինքն ինքը խոստովանում է, որ ինքը մեղքին չի կարում հաղթի։ Ինքը բարի չի կարում անի, չարն է ստացվում։ Բայց նաև խոստովանում է, որ ճիշտ այս մեղքին չեմ կարում հաղթեմ, բայց հավանում եմ Աստծո օրենքին։ Այսինքն իմ ընտրությունը, իմ համաձայնությունը մեղքի հետ չի, Աստծո օրենքի հետ է։ Այս հրաշքը, սա շատ կարևոր հրաշք է, սիրելիներ։ Հիմա եթե դու հպարտություն ես ապրում, նախանձություն ես ապրում, ցանկասիրություն կա, մեղքի ինչ-որ տեսակներ քո կյանքում իշխում են, թագավորում են, եւ դու չես կարում հաղթես։ Բայց բացի նրանից, որ դու չես կարում հաղթես, դու հավանություն տալիս ես այդ մեղքի կյանքին, դու համաձայն ես իրա հետ, թե ոչ։ Առաքյալը ասում է, որ չեմ կարում հաղթեմ, բայց իրա հետ համաձայն չեմ։ Հավանում եմ Աստծո օրենքին, օրենքի քարոզած կյանքին, իսկ օրենքը Քրիստոսին է ներկայացնում։ Այսինքն հոգևոր կյանքին եմ հավանում, բայց դե ինչ անեմ, ուժ չունեմ, չի ստացվում։ Այս դաստիարակությունը պետք է սիրելիներ։ Եվ շատ կարևոր է սա, որպեսզի հետո որ շնորհքը հայտնվի, չվերագրվի մարդին։ Սրանք լրիվ հաշվարկված են, Աստծո հաշվարկն է։ Եվ մարդը չի մտածում, որ ես սա Սուրբ Հոգու ձեռագիր է, Սուրբ Հոգու գործ է։ Եվ ես բոլորը բերում եմ Պողոս առաքյալին 24 համարին. «Ինչ խղճալի մարդ եմ ես, ով զիս պիտի ազատի այս մահացու մարդն է»։ Ինչու համար է պետք այս դաստիարակությունը։ Հիմա մենք գալիս ենք այդ մտքին, որ ինչ հիվանդություն ունի մարդը, որ այս դաստիարակությունն է տալի։ Վերջ մենք Հիսուսին գնացել ենք որպես հիվանդ։ Ինչ հիվանդություն ենք մենք ժառանգել Ադամից։ Եվ Ադամը, որ այդ պտուղը կերավ, այդ պտուղի անունը ինչ էր, սիրելիներ։ Եվ այդ պտուղի անունը միտքը սա էր, որ այս պտուղը ուտես, ոչ թե կմեռնես, հապա դու էլ աստվածների պես կլնես։ Եվ մարդի մեջ այդ օրենքն է մտել, մեղքի օրենքը, որ ինքն էլ Աստված է։ Այդպես մարդի էության մեջ, այդպես մարդին, որ ասես
դու աստվածից կասի չէ, ի՞նչ ես ասում։ Բայց մարդը իր բնույթի մեջ, մարդի բնության մեջ կա տենց օրենք, այդ պատուղն է գերը, այդ միտքն է ընդունել։ Պատուղ ուտելը սատանային միտքը ընդունելն է, հավատացել է այդ խոսքին։ Այդ հավատքը կա։ Հիմա աստված մարդին ոնց համոզի, որ դու աստված ես։ Որ դու մահկանացու, մեղքի ստրուկ, քո մեջ բարի բան չկա, դու ոչ թե մենակ աստված ես, դու սովորական առանձին մարդեր ես, ինքնիշխան, դու գերության մեջ ես, դու թագավորություն էլ չունես, դու ազատություն էլ չունես։ Եվ դրա համար աստված իր օրենքն է ուղարկել։ Պողոս առաքյալը այն մարդն էր, մինչև ապաշխարելը, որ ընթացից թղթում մենք կարդում ենք, որ ինքը ասեց, որ ինքի կողմանի ես անարատ եմ, սիրելներ, առաքյալը այդպես բան ասում։ Ես համարը փորձեմ ձեզ ասել, որ գրեք ձեզ մոտ, եղբայրներ քույրեր, փորձեմ ձեզ ասել, սիրելի եղբայրներ քույրեր, լավ, հետո կասեմ, դեռ մի տեսակ։ Ուրեմն աստված ոնց որ մարդին ասի, դե դու մի օր ասի, դու աստված չես, մարդը չի հասկանա, չի ընկալի։ Դե ասում որ դու աստված ես, սիրի քեզ չսիրողին, ների նրանց, ովքեր քեզ խաչում են, ինչպես Հիսուսը ասում էր հայրների նրանց, հլը քեզ չեն էլ խաչել, մի հատ հայո ելն են կամ անիծել են։ Իսկ մարդի բնույթի մեջ ինչպես է, որ եթե մեկ ընձի մի խոսք ասում, ես 10 պտի ասեմ, որ հաղթեմ, ես ա մարդի բնույթը։ Եթե մեկ են մի ապտակ է հասցնում ինձ, ես 10 պտի հասցնել, որ հաղթեմ, ես ա մարդի բնույթը։ Բայց հիմա Հիսուսը այնպես բաներ ասում, որ սա միայն աստված կարող է կատարել, աստվածային կյանքը։ Ուրեմն ես միտքը գրեք ձեզ մոտ, աստծու օրենքի պահանջները, աստծո պատվիրաների պահանջները, մանավանդ նոր կտակարանի պահանջները, միայն աստվածային կյանքը կարող է կատարել։ Այսինքն օրենքը մեզ ցույց է տալիս, որ դու կյանք չունես, քո մեջ մեղքի կյանքն է, դու մեղքի ստրուկ ես, քո մեջ բարի բան չի բնակվում, դու Քրիստոսի կարիք ունես, դու կենաց ծառի չես կերե, ո մարդ, կենաց հացը չես կերե, կենաց ջուրը չես խմե, կյանքի ջուր չես խմե, գնա Քրիստոսի, ես դաստիրակությունն ա բերում։ Հիմա եթե մարդը սրանք չի դաստիրակվել, իրան սրբի տեղ ա դնում, փարիսեցու պես, շնորհքը որ աշխատի, ես մարդը ինչ կմտածի, հպարտությունը կհասնի մինչև երկինք թող Տերների, սիրելիներ, Աստծո շնորհքը կվերագրի իրան, և ինքը իր աթոռը կտանի, Հիսուսի աթոռի կողքը կդնի, կվերագրի իրան, հասկանում եք, կհպարտանա ու հավիտյան կկորսվի։ Ուրեմն երբ որ անարակ որդին աշխարում էր, երբ որ դարձի չէր եկել, երբ որ ընտրություն չէր կատարվի անարակ որդու կյանքում, բայց ինքը սովամահ էր, ինքը սովից մեռնում էր, բայց աստված ողորմած է, այն որ ինքը ասեց ինձ ինչ որ հասնում ա տուր և հայրը տվեց, դա նշանակում ա, որ աստված բոլոր աշխարի մարդկանց կերակրում է, թե հավատացյալ, թե անհավատ։ Արեգակը ծակեցնում է բոլորի վրա, անձրև գալիս է բոլորին, հավատացյալին էլ է փորձանք պատահում, անհավատին էլ, նայել է հիվանդանում նայել, բայց արդարին Տերը բոլոր նեղություններից ազատում է, նրանք ապավինում են Տիրոջը, սիրելիներ, տարբերությունը սա է։ Եվ տեսեք ստե ինչ ա կատարում, եղբայրներ քույրեր, ուրեմն երբ որ անարակ որդին հոր ունեցվածքը փչացրել էր, այսօր մարդիկ Աստծո տված առողջությունը, Աստծո տված այն մի կտոր հացը, տված օրհնությունները ամեն մեկին ինչ որ չափով տվել է, մարդիկ փչացնում են մեղքի ճանապարհների մեջ, այս մարմինը փչացնում են
վատնում են, օգտագործում են մեղքի ճանապարհների մեջ, փչացնում են եւ վատնում են Աստուծո տվածը։ Դրա համար անբուժելի հիվանդություններ է առաջացել երկրի վրա։ Վիրուսներ են առաջանում երկրի վրա։ Սրանք լրիվ մարդն է ծնում իր վիճակով։ Սիրելներ, սրանք հետևանքներ են մարդի ապրած կյանքի, մեղքի հետևանքներ են, եղբայրներ, քույրեր։ Ես մասնակեր չեմ, բայց լսել եմ բժիշկներից, որ այդ քաղցկեղ հիվանդություն, այդ ռակ կոչվածը, որ մարդի մեջ առաջանում է մարդի ներսի նախանձությունից, ատելությունից, այդ չարությունից, մարդի սիրտը, որ այդ չարություններով լցված է, չգիտի ինչ անի, տալի ուռուցքներ է դուս տալի։ Դա բժիշկներն են ասում, սիրելիներ։ Հիմա Աստված սրանով անառակ, որդի երբ որ աշխարհում էր, շնորհքը չէր գործում։ Ինչա, հորսերը պակասել էր, շնորհքը քչացել էր հոր քավլիցի, ինքը չէր կարող մի պատար հաց տար ծառաներից մեկին, ասել էս մի կտոր հացը տարեք իմ որդին սովամահալու։ Ինչու շնորհքը չէր աշխատում։ Ոչ թե հայրը պակասել էր հոր շնորհքը, հորսերը, այլ հայրը սիրում էր իր որդուն, դա սիրուց էր, որ շնորհքը չէր աշխատում, որ շնորհքը չդառնա մեղքի ծածկոց։ Եվ շնորհքը երբ աշխատեց, սիրելիներ, մենք կգանք դրան։ Ուրեմն ձեր մոտ ֆիքսեք, գրեք ձեզ մոտ, Աստուծո օրենքը միակ միջոցն է, որ մարդին այս դաստիարակությունն է տալիս, որպեսզի բերի Քրիստոսին։ Հիմա դու ես հիվանդությունները պետք է ճանաչես, դու պետք է առաքյալի պես հասկանաս, որ դու խղճալի մարդ ես։ Երբ որ հիվանդը հասկանում է, որ փրկություն չկա, ասում է, լավ, ես էլ անեմ, ինչ է թամ բժշկի, ես էլ անեմ, ես էլ բոլոր հնարքները օգտագործում է, էլ հնար չկա, շուտ ասմանձի տարեք բժշկի, ես մեռա, ինչ ունեմ չունեմ, ծախեք տվեք բժիշկներին, մենակ վրգեք ինձ։ Հիմա Աստծո օրենքը նրա համար է, որ մարդը, տեսեք, երբ որ Տերը եկավ, նոր կտակարանում ավելի խստացրեց օրենքը։ Եթե առաջներում գրված էր մարդ մի սպանի, հիմա եթե ատես մարդասպանես, եթե գրված էր շնություն մի արա, եթե դու նայում ես ցանկանալու համար, դու շնություն գործեցիր։ Ես հիշում եմ, սիրելիներ, որ ես կարդում էի նոր հոգեի, ասում էի, Տեր, մենք դեռ հին կտակարանի պատվիրանները չեն կարող կատարենք, դու այսքան խստացրեցիր, ալ ով կրնա փրկվել, շատ այդպես ծանրություն էր գալին վրա, եւ ես այդ տեղերը չէի կարդում։ Երբ որ սկզբից նորից սկսում էի կարդալ ավետարանը, քանի անգամ վերջացրել եմ նորից սկսել եմ, շատ կարևոր է ավետարանը մի քանի անգամ սկզբից մինչև վերջ կարդալ։ Նոր կտակարանը, սիրելիներ, սկզբից հին կտակարանը մի կարդացեք, ճանաչեք այս ճշմարտությունները, սկզբից կարդացեք նոր կտակարանը, եւ գկա ժամանակ, որ հիննել կկարդալ, եղբայրներ, քույրեր, բայց սկսեք նորից, փրկությունը ավետարանով է։ Եվ ես շրջանցում եմ, այդտեղը չէի կարդում, ի վրա ծանրություն էր գալի, հուսահատվում էի ես, ասում էի, լավ կարա փրկվի, բայց երբ որ ես ճշմարտությունները Սուրբ Օքին ճանաչեցնել տվեց, հիմա ասում եմ, անունը թարավորվի, այդ ինչ լավա, որ դու խստացրել ես պատվիրանները, պատվիրանների խստությունը, ոնց որ մարդին ասի, հիվանդին ասի, էլ ժամանակ մի կորցրա, էլ հնարք մի փնտրի, ուղիղ վազի բժշկի գիրկը, գնա բժշկի, քեզ ուրիշ ճարի փրկություն չկա։ Հալելույա։ Սատանան համոզում է մարդին, որ դու էլ պետք է մաքրվես, որ եթաս Հիսուսին, այդ վիճակը ուր եթաս Հիսուսին։ Բայց մարդը, երբ որ ճանաչում է հիվանդությունը իրա, դու պետք է ընդունես, որ դու հիվանդ, Աստված քեզի, Աստված մեղավորին չի նայում որպես մեղավոր, նայում է որպես հիվանդ, մեղքի ստրուկին նայում է հիվանդ։ Գիտեք, մեղավորը երբ է համարվում, երբ որ ամեն հնարք Աստված օգտագործում է, ու տենց էլ մարդը չի համաձայնվում Աստծո հետ, այ մեղքս այ է։
Եվ Հիսուսը Երուսաղեմի վրա ճանաչեց եւ ճշմարտությունները։ Սա կարեւոր է սիրելիներ։ Եվ երբ որ ինքը Երուսաղեմ էր գնում ու հեռվից Երուսաղեմը տեսավ, լաց եղավ Երուսաղեմի վրա, կանգ առավ, լաց եղավ եւ ասեց. Ով Երուսաղեմ, Երուսաղեմ, քանի անգամ քեզ ուզեցի իմ թևերի տակ հավաքել, ինչպես հավեր Զաքերին, բայց դուք չուզեցի։ Այսայա մեղքը։ Դասեց, որ այնքան շատ էր ձեր մեղքերի քանակը, հնարավոր չէր հավաքել։ Ոչ էլ ասեց, որ ձեր մեղքերը այնքան մեծ էին, դրա համար չհավաքեցի։ Ուղղակի դուք չուզեցի։ Այն ժամանակ Տերը նայում էր որպես հիվանդ, մեղավոր հիվանդ, կանչում է որ բժշկի, բայց որ մարդը տենց էլ մերժում է Աստծո հրավերը, նա մեղավոր է, նա պետք է դատվի, Աստված դատաստանի օրը չի ասելու, ինչու չկարողացար, այդպես չի դատը, դատաստանը այդպես չի լինելու, Աստված ասելու է, իսկ ինչու չուզեցիր, որ Տերը քեզ բժշկի, չի ասելու, ինչու չբժշկվեցիր, ինչու չհաղթեցիր, բայց պետք է ասի, ինչու չուզեցիր, որ բժշկի Տերը, ինչու չհամաձայնվեցիր, որ Տերը հաղթություն տա, դու չուզեցիր, դրա համար պիտի դատվի մարդը, այս ճշմարտությունները ճանաչեք, սրանք շատ կարևոր են, ձեր մոտ ֆիքսեք սիրելիներ, Տերը թող օրհնի ձեզ, Տերը թող օրհնի ձեզ, ուրեմն շնորհքը, եթե չկա դարձ, եթե չկա դաստիարակություն, եթե չկա հավատք, շնորհքը չի աշխատում։ Միտք առաք ունենքի, այս ճշմարտությունները ճանաչեցիք, սիրելիներ, որ Աստծո օրենքը բարի է։ Հոգևոր աշխարհում շատ եկեղեցիներ, կոչվածներ, շատ կոչված հավատացյալներ Աստծո օրենքը մերժում են, ճանաչեք սա։ Հաճախ եք ասում, դու քրիստոնյա ես, ես ինչ վարվելակերպ ես եմ, եղբայր ջան, խոյս շնորհք, շնորհքի տակ եմ, խոյս օրենքի տակ չեմ, կամ նայում ես աշխարհից գեշ ձևի հագնված աշխարհի մարդիկ այդպես չեն հագնում, ամբողջ իրա պճնված, չգիտեմ ինչ վիճակներ, որ աշխարհի մարդիկ ասում են անհարմար է, այդպես չի կարելի հագնվել, եղբայր ջան, ասում եմ, խոյս օրենքի տակ չեմ, ես շնորհքի տակ եմ, սրանք խապկանք են սիրելներ, սրանք մոլորություն են Աստծո օրենք, սա այդ էտիտ նշանակում է, որ շնորհքը դարել է մեղքի ծածկոց եւ դրանք գնալով ավելի գեշ բաներ են անում, այնպիսի բաներ են անում, ես միտեղ գնացի, ինչպես առաքյալն ասում է, հեթանոսների մեջ խոսալը ամոթ է, անհարմար է անգամ այդ մասին խոսալը, եւ այնպես բաներ պատմեցին, ես չեմ ուզում անուններով ասեմ, Հայաստանում չէ, դա ռուսական ինչ-որ եկեղեցիներ էին, բաներ պատմեցին, ես ասի երևի ռուսերեն լավ չեմ հասկանում, ասի տես բան ոնց կլինի, ու հետո որ ես տեսա ճիշտ եմ հասկացել, ես որ ասում եմ ամբողջ մարմինս փշակավորվել, ոնց տես բան, ոնց կարող է տես բան լինի, աշխարհում խոսալ ամոթ է, սիրելներ, եւ ես իրանց ասեցի, եղբայրներ ջան, դա նշանակում է, որ հավատքի հայտնություն չկա այդ եկեղեցում, այդ եկեղեցու այդ անձանց մեջ, սա կրոն է, իրանք կրոն են սարքե եւ անքներ են, եւ դե շատ հետաքրքիր ձևով ասեց, եղբայր, դու չագուճով մեխի գլխին խփեցիր, շատ հետաքրքիր էր, ուրեմն օրենքի այս դաստիարակությունը բերում է մարդին ընտրության, հավատքի է բերում, շնորհքը աշխատում է հավատքից հետո, ուրեմն մի քանի խոս մենք հավատքի մասին ենք խոսում, Գաղատացից 3:24-ում կարդացի օրենքը մեր դաստիարակի եւ Քրիստոսի բերելու, որ հավատքով արդարանանք, այսինքն մեր եւ Աստծո մեջտեղ առանց հավատքի անհնար է Աստուն հաճելի լինել, իսկ հավատքը Աստծո խոսքն է, եղբայրներ քույրեր, հավատքը Աստծո խոսքն է, այսինքն եթե մարդը մոտենում է Աստծուն,
միակ արդարանալու միջոցը հավատքն է։ Դրա համար ես Գաղտասիս թղթում որոշ համարներ ես ձեզ կասեմ, դուք ձեզ մոտ նշեք սիրելիներ։ Գաղտասիս երրորդ գլխի մեջ, երրորդ գլխի մեջ 22 համարն եմ կարդում և 23, բայց գիրկը ամենը մեղքի տակ գոցեց, որպեսի խոստմունքը Հիսուս Քրիստոսի հավատքովը տրվի հավատացյալներուն։ Տեսեք սիրելիներ, ուրեմն, բայց գիրկը, այսինքն օրենքի գիրկը, օրենքը ամենը մեղքի տակ գոցեց, այսինքն արդարանալու տեղ չունի մարդը, որպեսի խոստմունքը, այս սա շնորհքն է, խոստմունքը շնորհքն է, Հիսուս Քրիստոսի հավատքովը տրվի հավատացյալներուն։ Անգամ շնորհքը հավատքից հետո է աշխատում, հավատալուց անմիջապես շնորհքն աշխատում։ Եվ 23-ը, բայց քանի որ հավատքը չէր եկած, օրենքի տակ գոցված կպահվեին, սպասելով այն հավատքին, որ պիտի հայտնվեր։ Սիրելիներ, այս ճշմարտությունները շատ կարևոր է, ուշադի լսեք։ Տեսեք, հավատացյալներին ասում է, բայց քանի որ հավատքը չէր եկած, օրենքի տակ գոցված կպահվեին։ Ուրեմն մարդ կարող է հավատացյալ լինի, բայց հավատքի հայտնություն դեռ չունենա։ Հավատքի հայտնությունը դա ճշմարտությունը ճանաչելն է և ճշմարտության վրա հավատքով հաստատվելն է։ Օրինակ, այս ճշմարտությունները Պողոս Առաքյալը ճանաչեց, որի մեջ բարի բան չկա, ես մարմնավոր եմ, այս ճշմարտությունները ճանաչեց ինքը, դրա համար կոտրվավ։ Ով կարար Պողոսին կոտրեր, նա օրենքի կողմանի անարատ մարդ է, ոչ շնություն արե, ոչ գողություն արե, տասանորդատվեց ծոմապահե, բարի գործեր արե, արել այս մարդը։ Մենակ ասում է, ես քրիստոնյաներին եմ ալացել, այնը չիմանալով, նա չեմ իմացել, ալացել եմ, այսինքն ես ինչ մեղք եմ արել, բայց պարզվում է, որ ոչ թե մենակ մեղք է գործել, այլ իրա մեջ ընդհանրապես բարի բան չկա, և այս դաստիարակությունը Աստծու օրենքն է տալիս մարդին, այդպիսի գործիք է օրենքը։ Երբ որ ես մի ժամանակ կարդում էի Սաղմոսների մեջ, որ Սաղմոս 2-ն ասում էր, Տեր, սիրում եմ քո օրենքը, ես ասում եմ, այ քեզի բան, օրենքը ինչ սիրելու բան է, որ գրել են, գոնե գրեն շնորհքն եմ սիրում, բայց հետո այս ճշմարտությունները, որ ես ճանաչեցի, Սուրբ Օքին ճանաչեցնել տվեց, և այս ճշմարտությունները իմ վրա օգտագործեց Սուրբ Օքին, ես գործիք, ես օրենքի գործիքը, ես հիմա էլ եմ ասում, Տեր, քո օրենքը սիրում եմ, ինչ հաճելի են քո օրենքը, Տիրոջ օրենքը պայծառ է, աչքերին լույս կուտա։ Սիրելիներ, ճանաչեք այս ճշմարտությունները, օրենքն է տանում Քրիստոսին, օրենքն է տանում հավատքին։ Եթե դու ես դաստիարակությունը չունես, անդաստիարակ հավատացյալին շնորհքի հայտնություն չի լինում, որտեղ Աստված քեզ այնքան շատ ասիրում, անառակ որդու պես մի կտոր հատ չի ուղարկում, որ դու ուտես, հետո տենց է չապաշխարես։ Սիրելիներ, չի սարկում որևէ երկրում բիզնեսմեն կամ թագավոր, եվ կործվի լրիվ, թողեց, որ սովամահ լինի, որ դարձի գա։ Ուրեմն հավատքի հայտնությունը որն է, սիրելիներ, հավատքի հայտնությունն եմ ասում, մարդը իր բնույթով հավատում է մեղքի կյանքին, սա շատ կարևոր է, որ դուք ճանաչեք, այս ճշմարտությունները ճանաչեք երբաներ քույրեր, կներեք։ Ուրեմն մարդը, եղբայրներ քույրեր, Ադամի ժառանգած բնույթ ունենք, մենք ծնվում ենք այդ բնույթով, ոչ թե մարդը մեղք է գործում, նոր է դառնում մեղավոր, մարդը մեղքի կյանքի նկատմամբ հավատք ունի, սա է մեղքը, հավատում է, դրա համար սարսափելի մարդի ներսը սիրում է մեղքի կյանքը։ Երբ որ ես ապաշխարեցի, պատանի էի, ես առաջի խոստովանությունից հետո ամբողջ մեղքի աշխարհը թողեցի ընկերական շրջապատ, իմ չափով, ինչքան որ ես խորացել էի, ես այդ բոլորը թողեցի,
բայց շատ կարճ ժամանակից ես տեսա սիրելիներ որ ես տեսա որ ճիշտ է ֆիզիկապես աշխարհը թողել եմ բայց իմ ներսը սարսափելի սիրում է մեղքի աշխարհը հիմա սա ինչպես բացատրենք սա բացատրվում է որ մարդը իր բնույթով եղբայրներ քույրեր նա դեպս կոպիտ օրինակ ասեմ բայց հասկանալու համար եմ ասում խոզը այդ կենթանին որովհետեւ տեսել եք չէ խոզը խոզը իր բնույթով ցեխը սիրող է այդ աղբանոցը սիրող է դա խոզի բնույթն է սիրելիներ այդ կենթանին այդտեղ է իրան լավ զգում իրան շատ երջանիկ է զգում Ես տեսել եք ցեխի մեջ են կեղտոտ այդ ցեխերի մեջ ոնց է պարկում ու թավալա տալի լավ իր կյանքն է այդպես է իր բնույթն է դա ինքը խելք չունի որ հասկանա դա բնույթ է սիրելներ հիմա որ խոզին բերենք խալու վրա պարկացնենք ասենք այ խոզ այ անասուն գնացել ես ցեխի մեջ թավալ ես տալի արի ես խալու վրա պարկի լավ համով կերակուրներ կտանք կուտես Քանի օր դիմանա այդ խոզը, խալու վրա քանի օր կդիմանա, կսատկի սիրելիներ։ Դրա համար մարդը հոգուստով ապրում, որ աշխարհը թողում է։ Ձեզ թողել է բոլոր ամեն ինչ։ Հիմա օրդությունները կա, Տերը օրդնում է, զորություն կա։ Այն առաջվա օրդությունները գիտություն չունեինք, բայց մանկական հավատք կար սիրելիներ։ Ուրեմն ես զգում եմ, որ իմ ներսը սարսափելի սիրում եմ մեղքի աշխարհը։ Ես օրինակով եմ ասում, որ պարզ լինի։ Շատի լսեք սիրելիներ։ Եվ հիմա ես վախենում եմ բարձրաձայն ասեմ, բայց իմ սիրտը ինչ ասում Աստծուն։ Ես այսպես մտածում եմ, նայում եմ իմ աշխարհի ընկերներին, տեսնում եմ, որ ես աշխարհի կյանքի մեջ իրանք ավելի խորացել են, բայց ես հետ եմ մնացել։ Հիմա ես զգում եմ, որ ես էլ եմ ուզում այդ կյանքով ապրեմ, բայց ինձ չի կարելի, ես հավատացյալ եմ դարը։ Տեսնում եք սիրելիներ։ Հիմա իմ ներս այսպես տիրոջը առաջ ապստամբության այդում։ Ես բերանս փակել եմ, որ հանկարծ ես չասեմ այդ բաները, բայց իմ սիրտը գոռում է Հիսուսին ինչ ասում։ Ասում է դու այսքան շուտ ինչի հայտնվար իմ կյանքում։ Ես քանի որ դու չէիր հայտնվել, ես ազատ ոնց ուզում ապրում էի, ինչ ուզում անում էի։ Դու հիմա հայտնվար իմ կյանքում, Ես վախենում եմ ամեն օր իմ հետ ես։ Ես վախենում եմ ապրեմ ինչպես ես ուզում եմ։ Չի կարելի, եսի չի կարելի, ենի չի կարելի, չի կարելի, չի, բայց ի՞նչն է կարելի։ Հիմա բերանս բռնում եմ, որ ես հանկարծ ուրիշ բաներ չասեմ, բայց սիրտս է գոռում։ Արդեն դες շատ թարս աչքերով եմ նայում տիրոջը, այդպես իմ սրտում զգում եմ, որ ապստամբության եմ հետում։ Եվ մի անգամ այսպես իմ ներսը Աստուն ասեց, ամեն ինչից արգելել ես։ Գոնե ես մի բաժակ ջուրն էլ չարգել էիր։ Այդպես ես դիշոջ ասեցի։ Ես մի բաժակ ջուր ասի չարգել էիր դեր։ Այդ մի բաժակ ջուրն էլ իմ հասկացած կյանքն է աշխարհում, որի մեջ տեսնում եմ իմ երջանկությունը։ Մարդ ամբողջ աշխարհը սիրում է, բայց մի բան ավելի շատ է սիրում, որի մեջ տեսնում է իր երջանկությունը։ Սիրելիներ։ Չենք մանդրացնում, բոլորս էլ հասկանում ենք, մարդ ենք։ Հիմա ասում եմ Տեր, գոնե ես մի բաժակ ջուրը չարգել էիր։ Հիմա տեսեք սիրելիներ, բժշկությունը, վեմը, Աստծո գործը։ Եվ Տերը խոսեց ինձ հետ, տղա ջան ասեց, որդիս, ախր դու չես պատկերացնում, ես քեզ ինչքան շատ եմ սիրում։ Դա ինձ ասում է Տերը, խոսում է իմ հետ։ Անենց հա խոսում, հայրական ես ասում եմ ինչ ես հայտնվել իմ կյանքում դեր իմ հետ խոսում է որպես հայր այդպես մարմնավոր հայրը չկա որ ասեմ այնպես հարազատական է խոսում ես այդ խոսքից հարազատություն եմ ապրում չեմ վանվում այս վաղ չեմ ապրում հարազատություն եմ ապրում ես քեզ այնքան եմ սիրում տղա ջան երկրի վրա երկնքում չէ դեռ երկրի վրա
ամենաընտիր կյանքն եմ կամենում քեզ, ինձ ասմա տերը, ամենաընտիր կյանքն եմ կամենում։ Ես քեզ սիրում եմ, դու ինձ որդին ես, բայց որ այդ ջուրը խմելու չի, տղա ջան, այս ջուրը Սուրբ Հոգին ասում է խմելու չի, այս ջուրը աղտոտ, կեղտոտ, սատանայի կանալիզացիայի ջրերն են, սատանայի կանալիզացիայի, մարդի չէ, սատանայի, Տերը ողորմում ես, և ճանաչենք այս ճշմարտությունները, ախր ես քեզ ինչքան, ինքան եմ սիրում, ես ոնց համաձայնում եմ, որ դու այդ կեղտոտ ջուրը խմես, ես քեզ սիրում եմ, տղա ջան, հասկանում ես, ես էլ փորձում եմ Աստծուն համոզեմ, որ դրա մեջ ինչ կա, մի էտի որոններ շատերը կապաշխարեին, Տերն ասում ախր, էտի խմելու չի, տղա ջան, խմելու չի, ես քեզ սիրում եմ, ու բացվում է այդ ճշմարտությունները ինձ, վեմը, տեսակ վեմը, և այդ հրաշքը մոտավորապես կատարվել է իմ կյանքում, 84-85 այդ թվերին է կատարվել։ Ես այսպես չէի կարող բացատրել, բայց իմ հոգին ապրում է դա։ Այն աստիճանի հաղթություն, ազատագրություն եղավ, խմելու չի։ Ինչ կատարվավ, ինչ կատարվավ։ Ես շոշափում էի մարմինը, ասում եմ կարող է մարմինը փոխվեց։ Նայում եմ չի համար, թրեշտակի մարմին չի, նույն միս ու այրունը։ Բայց ես զգում եմ, որ մի բան իմ մեջ բժշկվավ, իմ մեջ մի բան փոխվեց, ինչը փոխվեց, ես տեսա, որ մարմինն ու այրունը չի փոխվեց, ես այդ ժամանակ այդքան չհասկացա, բայց ես չհասկանալով ապրում էի դրանք, դա խոսքի վերածվեց իմ մոտ 80-ականի վերջերի, 90-ականի սկզբներին, հին եղբայրները կհիշեն, սիրելի մեր քույրերը, և ինչ կատարվեց սիրելիներ, իմ հավատքը փոխվավ, ինչու է մարդը սիրում մեղքի կյանքը, այդ կյանքին հավատում է, և այդ հավատքը ժառանգել ենք Ադամից, և Հիսուսը իր ճշմարտության գավազանով խփեց այդ հավատքին, Ադամի ժառանգությանը այսպես գամեց խաչին, ալելույա, ճշմարտությունը, այդ ճշմարտությունն այն ձի բժշկ է, խմելու չի, եթե խմելու ներ ասեց այդ ջուրը, տղա ջան, ոչ թե մի բաժակ, ես աղբյուր կբացեի քեզ համար, այդ քո հասկացած կյանքը, դու գիշեր ու ցերեկ խմեիր, երազիդ մեջ էլ խմեիր, բայց որ էդի խմելու չի, ես քեզ սիրում եմ, տղա ջան, խմելու չի, այդ ծերմերը, այդ թվերից բնակվում է իմ մեջ, և ում մեջ, որ այդ հայտնությունները եղել են, բնակվում է, կատարվում է առաջի թուղթովանու, երրորդ գլխի, 9-րդ համարը, Աստծու ծնվածը մեղ չի գործել, անոր սերմ է իր մեջ կմնա, ու չի կրնար մեղ գործել, քանզի Աստծու մեջ ծնած է, ոչ թե հազիվ իրան կզսպի, որ մեղ չի գործել, չի կրնար, խոզը խալու վրա չի կարող պարկել, չի կարող, բայց որ խոզի բնույթը փոխի Աստված, ինքն է ստեղծել, խալու վրա պարկելու բնույթ տնի, այս անգամ ցեղի մեջ չի կարա պարկի խոզը, հիմա սիրելներ, խոզը հավատքով չի, խոզը բնույթով է, բայց մարդը հավատքով է ապրում, և ամենամեծ հրաշքը ես իմաստով, առաջի հրաշքը, որ մարդին պետք է, դա հավատքի փոփոխությունն է, ոչ թե չիկարելիների ցուցակը ավելացնելն է, հավատքի փոփոխությունն է սիրելիներ, ամենաառաջի կարևոր հրաշքը, տեսեք, շատ հրաշքներ կա, որ մարդը կարիք ունի, ամենամեծ հրաշքը Սուրբ Հոգու մկրտությունն է, պատկերացնում եք Սուրբ Հոգին գալիս է, մարդը Սուրբ Հոգու լեզվով է աղոթում, ովքեր ճաշակել են հասկանում են, բայց դա առաջինը չի մարդի կյանքում, առաջի անհրաժեշտ բանը չի, առաջի անհրաժեշտ փոփոխությունը, հավատքի փոփոխությունն հրաշքը, սիրելիներ, և մարդը մարմին ու արյունը չի փոխվում, հավատքն է փոխվում, նշեք ձեզ մոտ, ես մի ժամանակ, որ աշխարհը թողել է, դժողքի վախից է թողել, բայց իմ ներսը սարսափելի սիրում էր աշխարհը, հավատքի բժշկությունից հետո, փոխվելուց հետո, ես հիմա, որ թողել եմ մեղքի աշխարհը, ես էլ չեմ հավատում մեղքի կյանքին, որպես կյանք,
Հավատում եմ այդ մեղքի կյանքին որպես աղբ, որպես աղտեղություն։ Աղտեղությունը ես հասկանում եմ, որ դա հոտած աղբն է, կա աղբ, կա հոտած աղբը, անտանելի է։ Հլա աղբը ասում են լավ առավոտ կթափեմ տնից, բայց հոտած աղբը այդ անտանելի է, շուտ տարեք թափեք, ասում են պրծնեն, պատուհաներն է, դռներն է բացվել, որ թե հոտը լրի մաքրվի, դիզինֆեկցիա են անում, սիրելիներ, թո բժշկությունը լինի Հիսուսի անունով, ճանաչեք այս ճշմարտությունները։ Ուրեմն սա հավատք է, ուրեմն ժամանակ ինչ է սիրում մեղքի կյանքը, հավատում է, որ է դա կյանքը, հենց որ հավատքը փոխվավ, ես մի որ նայում եմ մեղքի կյանքին, հավատքի աչքերով եմ տեսնում Աստծո խոսքի և տեսնում եմ այդ հոտած աղբը, քանի հոգի են սիրում հոտած աղբը։ Սա ճշմարտությունը ձեզ կճանաչեք և ձեզ կազատի, ահա վեմը, և ես վեմի վրա եմ մեզի հաստատում Սուրբ Հոգին, և դժոխքի դռները չի կարում վաղթի, խոստովանում եմ ես, իմ ուժերը վերջացել են այդ թվերին, 83, 84, 5 թվերին, որտեղ մինչև էդ ես պայքարել եմ ամբողջ իմ անձը դրած, իմ ուժերը վերջացել են նորը, այսա հավատքի հայտնությունը, քանի որ հավատքը չէր եկած, օրենքի տակ գործված կպավեի, ինչես օրենքի տակ, որտեղ դու քո ուժերով ես դեռ ուզում հաղթես, բայց երբ որ դու ուժասպառ կլնես, նոր կլնի հավատքի հայտնություն, ուժը Աստծուց գտա, հավատքի ուժը գտա։ Դրա համար հորդորում եմ սիրելիներ, ճանաչեք այս ճշմարտությունը, եթե քո ուժերը այն վերջի կաթիլն է մնում, ու իմ նման դու մտածում ես, որ ես մի կաթիլն էլ վերջացա, դու անդունդն ես ընկնել, ես տենց էի մտածում, պաստորեն պարզվում է, որ այդ կաթիլն էլ պետք է վերջանա, ես ոնց որ ինձ գիտեք ոնց էի պատկերացնում, անդունդի վրա այսպես մի պարան է քաշած, ես այդ պարանից բռնել եմ, տակը լրիվ անհատակ անդունդ է, ու այսպես ես բռնել եմ այդ պարանը, ասում Հիսուս ջան օգնի, Հիսուս ջան օգնի, չի օգնում, Հիսուս ջան արդեն ուժերս վերջանում, մատերս արդեն սենց ա եղել, սենց են վերջին ծերերով ազի բռնել եմ, Հիսուս ջան բռնի, ուշ դուր, ուշ չի տալի, ու մատերս բացվում ա, արդեն ես ասում եմ կորա, բայց ուղիղ ընդգնում ես Հիսուսի գիրկը, ալելույա, ընդգնում ես ճշմարտության հայտնության գիրկը, վեմի վրա ես ընդգնում, ինչու է Աստված ուզում, որ մեր ուժերը վերջանան, նոր է հայտնություն անում, որ շնորհքը չվերագրվի մեզ, եղբայրներ, քույրեր, ճանաչեք ճշմարտությունը, փառավորվի Տիրոջ անունը։ Ես այդպես հոգով տեսնում եմ, որ մի հատ երգ պետք է երգենք, Մարետ քույրիկը ո՞նց է տեղ, քույրեր ջան, ծառայող քույրեր, Մարետ քույրիկը թո մի հատ փառաբանության երգ, որ երգն ես պատրաստել, մի հատ երգ երգեն, հետո մենք շարունակենք, երգենք։
Տերօրդնի եղբայրներ քույրեր, փառավորվի տիրոջ անունը, մեր զրույցը շարունակվում է. Ոնց ա ժողովուրդ, միտք առնում եք, Աստծո խոսքից միտք առնում եք, մեր ճշմարտությունները, այս սա վեմն է, այս սրանք, որ դուք սկսում եք ճանաչել, ձեր ներսը կառուցվում ա վեմի վրա, սրանք փորձված վեմեր են, սիրելիներ, և դժողքը սրանց չի կարում հաղթի, կյանքից ենք ասում։ Ուրեմն ես ասի, որ իմ ուժերը այդ թվերին ա վերջացել, այդ վեմի ուժն եմ ես պահում, այդ ճշմարտության զորություններն եմ պահում։ Այնտեղ մենք շփվում ենք սիրելիներ, ավետարանչությունը մանավանդ, հոգևոր ծառայությունը տարբեր կյանքի ոլորտների հետ շփվում ենք, արծաթասիրությունը, այնտեղ փառքի հետ կապված հարցեր, այնտեղ հակառակ սեռի հետ կապված հարցեր, այնտեղ հպարտության հետ կապված հարցեր, այդ ճշմարտություններն են հաղթություն տալիս, սիրելիներ, այդ ճշմարտություններն են, այդ վեմն է, որ սատանան չի կարում հաղթի, ոչ թե մեզ, այլ վեմին, ճշմարտությանը, այդ ճշմարտությունները, այնքան զորավոր է ճշմարտությունը, պատկերացնում եք, ասենք, եթե հլեր ճշմարտության ճանաչողությունը չկար, մեղքի կյանքը աչքերից ես փակում, երիսդ ես թեքում, չնայես, չտենաս, հեռուստացույցի մեջ է, ինտերնետը բացել ես, ընդ ինչ ես ման գալի, մեկ էլ մի հատ անմաքուր ռեկլամա գալի եւ այլն, հասկանում եք սիրելիներ, մարդիկ մեղքից վախում են, բայց մեղքը քեզնից պետք է վախենա, դու Աստծո զավակ ես. Եթե քո մեջ ճշմարտությունն է բնակվում, մեղքը արմատի չորանում է այդ ճշմարտության աչքերով նայող հավատացյալին, աչքին արմատից է չորանում, սիրելիներ, հալելույա, եւ այս ճշմարտություններն են մեզի պահե, պահում եւ կարող է պահել մինչեւ վերջ միանալու Հիսուսին, ուրեմն
Հավատքի հայտնությունը երբ է գալիս, երբ որ մարդը մարդի բոլոր ուժերը վերջանում են, էլ հնար չկա, էլ հույս չկա, երբ որ մարդը համոզվում է առաքյալի նման, ինչ խղճալի մարդ եմ ես, ով կարող է ձեզ ազատել. Ես այդ համարը ասեմ, սիրելներ, որ ընդեղ ես կորնթացին էի ասում, բայց կորնթացին չէր, Գևորգ եղբայրը ինձ օգնեց, ինքը մեր հայրիկն է, մեր Գևորգ եղբայրը, Ֆիլիպեցիս 3-րդ գլխում է, հիշեցի, որ Պողոս առաքյալ ասում որ ինքի կողմանը ես անարատ էի. 6-րդ խոսքը, 3-րդ գլուխ, 6-րդ խոսք. Նախանձավոր ըլալու կողման է, եկեղեցին կհալածեի, օրենքին արդարությանը կողման է, անարատ էի։ Տեսնում եք, այսինքն օրենքը չէր կարող ինձ վրա մի հատ արատ գտնել, իտ աստիճանի փարիսեցի է եղել, սիրելիներ, բայց ինքը մտածում էր, որ իր մեջ բարի բան չկա, ինքը մտածում էր, որ ինքը ով կարող էր համոզել, որ դու մեղավորների գլուխն ես, ով կարար առաքյալին էտի համոզել, ով կարար համոզել, որ դու մարմնավոր ես, Պողոս, դու մարմնավոր ես, հոգևոր չես, այսինքն դու աստված չես, դու մի հատ մահկանացու խղճալի, այո, աստծո օրենքի դաստիարակությունն է, դրա համար գրած օրենքը բարի է, սուրբ է, սիրում եմ աստծո օրենքը, հալելույա, իհարկե դաստիարակին դժվար են սիրում, մեկը որ հատ դաստիարակ, օրենքին ինչքան նայում ես, ինքը քեզ դաստիարակում է, ինքը շնորհքը չի, ինքը դաստիարակն է, բայց այս դաստիարակությունը նրա համար է, որ շնորհքը դա, փառավորվի ճշմարտությունը, մենք զրուցեցինք այս մասին, ուրեմն այս համարը գրեք, 3-րդ գլուխ, Ֆիլիպեցիս 3-րդ գլուխ, 6-րդ խոսքը, նախանձավոր ըլալու կողման է, եկեղեցին կանացեի, օրենքին արդարությանը կողման է, անարատ էի, բայց այդ դաստիարակությունից հետո ինքը խոստովանեց, որ ինչ խղճալի մարդ եմ ես, ով ձեզ պիտի ազատի այս մահացու մարմնեն, ինքը խոստովանեց. Ուրեմն, քանի դեռ հավատքը չէր եկած, մենք դից շարունակում ենք, օրենքի տակ գոծված կպահվեինք, ուրեմն հավատքի հայտնությունը երբ է լինում, ես կյանքով վկայեցի, չէ, երբ որ մարդի հնարքները, միջոցները, մեթոդները վերջանում են, մարդը, ես պրակտիկ համոզվեցի, պրակտիկ, ես դա հասկանում էի, նոր հոգիներին էլ քարոզում էի, բայց պրակտիկ ես համոզվեցի, որ ամենափոքր մեղքի ցանկությանը ես անզոր եմ հաղթելու, համոզվեցի, սիրելիներ, համոզվեցի, որ փուշը խաղող չի տա, ին մարդը բարի պտուղ չի տա, ես գիտեմ, որ փուշը խաղող չի տա, բոլորս էլ գիտենք, բայց պրակտիկ, պատկերացնու պրակտիկ համոզվել է, ալելույա, եւ երբ որ վերջանում է քոնը, այս հավատքի հրաշքն է կատարվում, հավատքը եկավ, այս հավատքի փոփոխությունն է, եւ հավատքով դու արդեն օրենքի տակից, օրենքի դաստիարակությունից դուրս ես գալի, եւ արդեն շնորհքի դռների մոտ ես, օրինակով եմ ասում, երբ որ անարակ որդին, եղբայրներ, քույրեր, երբ որ անարակ որդին հավատքը աշխատեց, հավատքի հայտնություն եղավ իրա մեջ, հիշում եք, որ ինքը նստած մտածում էր ու խոսում էր, ես էստեղ սովամարտ տանջվում եմ, իմ հոր տունը քանի բանվորներ կան, ես էստեղ մեռնում եմ, ընդեղ ապրում են, կյանքը ընդեղ է, սիրելիներ, եւ հավատքը, այսինքն ինքը չկարողացավ մահվանը հաղթել, ինքը չկարողացավ այդ պրոբլեմներին հաղթել, եւ հիշեց հորը, եւ անարակ որդին, երբ որ եկավ հորը, դարս կատարվավ, երբ որ եկավ հորը, գրված է, որ հայրը հեռվից տեսավ, որ իրա որդին է, եւ հայրը ընդառաջ վազեց, փաթաթվեց իրա որդուն, գրկեց նրան, ու սկսեց համբուրել, եւ ասել, որդիս, որդիս սիրում էր, տեսնում եք, որ շնորհքը չի պակասես, սերը
սերը վառվում է հոր սրտում, սիրելն էր, եւ համբիրում էր, եւ անառակ որդին գալիս էր խոզեր արածացնելուց, այսինքն խոզի հոտ էր գալի, սա խորհուրդ է, որ աշխարհի մեղքի հոտ է գալի անառակ որդուց, խոզի հոտը մեղքի հոտն է, ու հորը չի խանգարում, չասես մի ասրան տարեք, լողացրեք, մաքրեք, չորերը փոխեք, տենապ սրան արժի մատո կպնել, թե չէ, դե սրան պտի պատժեմ ես, հազիվ եկե իմ ձեռնանգ է, և անարակ որդին հանդիմանվում էր, սիրեն էր, ասում էր, ինչ որդին, որդին մի ասա, ես արժանի չեմ, քո որդին կոչվելու, ինձ մի հատ բան որ ընդունի, և հայրը համբյուրում էր որդուն, այդ համբյուրի միջով սերը փոխանցում էր, որդու սրտում սերը վառվավ, և շնորհքի դռները բացվեց, ինչ տեսավ հայրը անարակ որդու մեջ, որ շնորհքի դռները բացվեց իրենը, շնորհքը սկսեց աշխատել, ուրեմ հավատքը, ընտրություն եղավ, ընտրության փոփոխություն եղավ, սկզբից անարակ որդին ընտրել էր մեղքի կյանքը, սա իր հավատքը, հիմա հրաշք է կատարվել, իր ընտրությունը դարել է հայրը, կյանքը դու ես, ընդեղ մահն է, և հայրը, այդ ընտրությունը դա հավատքն է, և այդ հավատքը, այդ ընտրությունը համարվեց անարակ որդուն արդարություն, Սուրբ գրքում գրված է սիրելիներ, որ օրենքի գործերով մարմինը մը պիտի չարդարանա Աստծո առաջ, գրված է թե գրված չի, 3:20, Ռոմեացի 3:20, նշեք ձեզ մոտ, Վասնզի անոր արջե, մարմին մը պիտի չարդարանա օրենքին գործերով է, քանզի օրենքով է մեղքը ճանչնալը, հիմի անարակ որդին քանի հատ պատվիրաներ կատարել, գոնե մի հատ, մենք տեսնում ենք, որ պատվիրազանց էր անարակ որդին, բա ոնց արդարացավ, ընտրությունը, և տեսեք 21 համարում, բայց հիմա առանց օրենքի Աստծո արդարությունը հայտնված է, ճանաչեք այս ճշմարտությունները, առանց օրենքի Աստծո արդարությունը հայտնված է, այսինքն օրենքի պահանջները դեռ չկատարած, եսի արդեն այս արդարությունը դու չես սարքե, դու չես վաստակե, դու չես ձեռք բերե, սա Աստծո արդարությունն է, բայց հիմա առանց օրենքի գործերի, այսինքն անարակ որդին ոչ մի օրենքի պահանջած գործ չէր կատարել, Աստծո արդարությունը հայտնված է, օրենքեն և մարգարեներեն վկայված ըլալով, այսինքն Աստծո արդարությունը, որ Հիսուս Քրիստոսի հավատքեն է, ամեն հավատացողներուն, անոնց ամենուն վրա կլա, քանզի խտրություն չկա, Վասնզի ամենը մեղ գործեցին, և Աստծո փառքեն պակսած են, և անոր շնորհքովը ձրի կարդարանան, Քրիստոս Հիսուսով եղած փրկությունով, գրում է 21-ից մինչև 24 խոսքը, երրորդ գլխի 21-ից մինչև 24 համարը, ինչ է նշանակում Հիսուս Քրիստոսի հավատքով արդարանալ, Քրիստոսի հավատքը հենց ընտրության փոփոխությունն է, Ադամից մենք ժառանգել ենք ընտրություն, այսինք հավատք, մեղքի կյանքի նկատմամբ, երկրորդ Ադամից մենք ժառանգել ենք ընտրություն, հավատք, ավետարանի քարոզած կյանքի նկատմամբ, ալելույա, սա Աստծո ձրի պարգևն է, հայտնություն է սա, սիրելիներ, հավատքի փոփոխությունը, երբ որ մենք գնացել ենք Տիրոջը, հավատքի փոփոխությունը ամենաառաջի անհրաժեշտ պայմանն է, այդ հիմքից է սկսվում հոգևոր կյանքը, ինչպես հավատալուց սկսվեց մեղքի կյանքը, հենց Եվան հավատաց մեղքի կյանքին, Սատանայի առաջարկած կյանքին, արգելված պտուղը կերավ, արարքը բուն մեղքի հետ հավատքն է, մեղքին հավատալն է, մեղքի հետ համաձայնվելն է, սա բուն մեղքն է, այդ հավատքն է մեղքը, արարքը հետևանքն է, պտուղն է, մինչև այդ ինչի չէր ուտում Եվան այդ պտուղից, առաջ անգամ էր տենում այդ ծառը, այս ճշմարտությունները ես ասում եմ սիրելիներ, փոխանցում եմ, ինչ որ սովորացրել է մեզ Սուրբ Հոգին, փոխանցում ենք, ալելույա, և սա կյանքում փորձված է, կրակով անցած է,
Մեզել այդ կրակներով անցկացրել է, մենակ զտեղ ու մաքրել է, փառավորվի տիրոջ անունը։ Եվ սիրելիներ, ուրեմն Աստծո խոսքը այդ հավատն է, ընտրությունը այդ հավատքն է։ Այսինքն ընտրությունը, ընտրության փոփոխությունը նշանակում է, ես էլ չեմ հավատում մեղքի կյանքին, մեղքի կյանքին հավատում եմ որպես աղտեղություն, իսկ աղտեղությունը դա աղբի հոտած տեսակն է, հենց ծածկած դիերն են, հոտը ընկած այդ լեշերն են սիրելիներ, դա պահելու չի, մենակ պիտի տանեն թաղեն, ենել այնքան խորը թաղեն, որ հոտը չտարածվի, վիրուս միրուս չընկնի, եղբայրներ քույրեր։ Ուրեմն անարակ որդու արդարությունը այդ հավատքի փոփոխությունն է, ձերի կարդարանան Հիսուս Քրիստոսի հավատքով, այսինքն երբ որ դու քո ընտրությունը տալիս ես Աստծո խոսքին, մերժելով մեղքի կյանքը, դու չես կարողան մեղքի կյանք ընտրել, համել Աստծո խոսքը ընտրել, ինչպես այսօր շատերը ասում են, իմ ընտրությունը Հիսուսն է, բայց աշխարհիկ են, ուրեմն չի կարելի մենք մեզի խափենք, կեղծը չի կարելի սարքել, սիրելիներ։ Դրա համար սրանք ես փոխանցում եմ տիրոջ մոր, որ ես ճշմարտությունները դուք ճանաչեք և կարողանաք քննել, որտեղ գրած է հոգիները քննեցեք, փորձեցեք, տեսեք արդյոք Աստծո մեն թե ոչ։ Սիրելիներ, ուրեմն երբ որ կա ընտրություն, շնորհքը սկսում է աշխատել, Փառք Հիսուսին։ Եթե մարդը, ասենք Փարիսեցի ժամանակ ինչու շնորհքը Պողոսի վրա չէր աշխատում, ինչու մեծ եղբոր, անառակ որդու մեծ աղբոր վրա շնորհքը չէր աշխատում, ինչու չէր աշխատում, որովհետև տեսեք ինքը շնացող չէր, գողացող չէր, այստեղ էլ շնորհքը որ աշխատեր, սիրելիներ, մեծ աղբոր հպարտությունը, օ, ինքը կասեր, որ ես էլ եմ Աստված, ամեն ինչ անումը, բայց ընտրություն չունի, մարդը միայն հավատքով կարա արդարանա, օրենքի գործերով չի կարա արդարանա, մեզ անարակ որդու մեծ աղբերը բարկացել է, նեղվել է, որ ես այսքան ծառայում եմ գիշերուցերեք, շնորհքի դռները չես բացեմ առաջ, ես անարակ որդին, որ գնաց անարակների հետ սաղ վատնեց կունեցվածքը, շնորհքի դռները բացել ես, պարարծ ու արակտը մորթել ես։ Ուրեմն սիրելներ, մենք չենք կարող Աստծո հետ առևտուր անել, մեծ աղբերը առևտուր էր անում, ես կատարեցի, դե դու էլ շնորհքը, շնորհ ցույց տու, մի հատ ուր տուր, հա գոնե, թող տերիների ոնց որ ասի, այդքան շնորհք էլ չունես, մի հատ ուր տաս։ Եվ հոր պատասխանը շատ բժշկարար է, շատ բժշկարար է, որդիս, չէ որ ես ինչ որ ունեմ, էդի քոննա, այսինքն դռները փակ չի, գոմի դուռը փակ չի, հացատան դուռը փակ չի, պարար զուարակի դուռը փակ չի, բայց ինչ ես օգտվում, է որտեղ դու չես հավատում հոր սիրուն, որտեղ դու հորը, քո ուրախությունը, քո կյանքի իմաստը հոր հետ չես տենում, դու հորից դուրս ես տենում, անարակ ես դու, ֆիզիկապես անարակ չես, բայց հոգեպես ես անարակ, սա սարսափելի է սիրելիներ։ Դու ունես քո շրջապատը, որի հետ քո երջանկությունն է, այսինքն մարդիկ գիտես ոնց որ Աստծուն ինչ են ասում, ասում են Աստված ջան, դու հաջողությունը տուր, դու փողը տուր, դու առողջությունը տուր, մենք գիտենք կյանքը որն է, դու փողը տուր, դու առողջությունը տուր, ես է մարդը ուզում Աստուծ, մարդի բնույթն է սա, բայց երբ որ մարդի ընտրությունը դառնում է Տերը, շնորհք աշխատում է, արդեն դու եթե հպարտանալու տեղ չունես, եթե հպարտանաս էլ միայն Քրիստոսով, ալելույա։ Ավազակը ինչ արեց, որ գնաց դրախտ, ոնց արդարացավ, առանց օրենքի գործերի, Աստծո արդարությունը հայտնված, Աստծո արդարությունը Հիսուս Քրիստոսի հավատք են, ճանաչենք սա, Քրիստոսի հավատքը սա է, որ այդ ավազակը
հավատում էր մեղքի կյանքին, այս կյանքի հրաշքը տեսնելով հավատքի փոփոխություն եղավ, ընտրության փոփոխություն եղավ։ Ես հավատում եմ, եթե Աստված ավազակին կյանք տար, խաչից իջացներ, այդ ավազակը չէր գնա իր անկերների հետ խառնվեր, ավազակ նա կեթար Հիսուսի աշակերտների հետ խառնվեր, որտեղ հավատքը փոխվել է։ Կյանքի ընթացքը, կյանքի հիմքը հավատքն է, թե մեղքի և թե հոգևոր կյանքի։ Ոնց հավատում ես, տենց էլ ապրում ես։ Այդպես է մարդ ստեղծված, մարդի ներսի օրենքները այդպես են, եղբայրներ, քույրեր։ Թող Տերը օրհնի, ես տեսնում եմ, որ Սուրբ Հոգին հոգևոր բժշկություններ է անում, այս ճշմարտությունները մեզ ճանաչեցնել է տալիս, և ոչ թե միայն բժշկում է, այլ նաև մեզ այս ճշմարտությունների վրա հաստատում է, այսինքն մեզ հաստատում է վեմի վրա, փառավորվի Հիսուսը, փառտվեք Տիրոջը, սիրելիներ, այս Սուրբ Հոգին քեզ վեմի վրա է հաստատում, այս ճշմարտությունների վրա է հաստատում։ Ես հոգով տեսնում եմ, հոգու աչքերով, որ շատ սրտեր բժշկվում են և ուրախությունով են լցվել։ Փառավորեք ճշմարտությանը, սա Տիրոջ շնորհքն է, սա Տիրոջ շնորհքն է, Սուրբ Հոգու շնորհքը աշխատում է մեր վրա։ Հիմա ովքեր այս դաշտի մեջ են, Սուրբ Հոգու շնորհքը, օծությունը բոլորիս վրա աշխատում է, ինձանից սկսած, սիրելիներ, հալելույա։ Ճշմարտությունները ճանաչեցնել է տալիս և սրանով մեզ շինում է, կառուցում է վեմի վրա, փառավորվի Տիրոջ անունը։ Ուրեմն օրենքը բարի է, սուրբ է, ամփոփում եմ և աղոթենք, օրենքը սուրբ է, սիրելիներ, օրենքը միջոց է մեզ դաստիարակելու, այս հոգևոր դաստիարակությունները տալու, որպեսի մեր մեջ կատարվի հավատքի հայտնություն, ընտրության փոփոխություն, հավատքի փոփոխություն, այսինքն ընտրության փոփոխություն, հավատալով ճշմարտությունը ճանաչելով և հավատալով մեղքի կյանքը որպես այդ հոտած լեշերը և իրական կյանքի երջանկությունը Աստծո խոսքով ապրելը, մեզ բերում է հավատքի հայտնության, սիրելիներ, բերում է Քրիստոսին, որ հավատքով արթնանանք։ Այսինք Աստծո օրենքը այս դաստիարակությունն է տալիս, որպեսզի և մեր ուժերն է օրենքի հետ շփվելով, մեր ուժերն է վերջանում, տեսեք ինչքան գործ անում օրենքը մարդի կյանքում, և մարդը դառնում է ոչինչ, խղճալի մեկը, Պողոս առաքյալի նման մարդը, սիրելիներ, որպեսզի շնորհքի հայտնություն լինի։ Տեսեք, ընտրություն եղավ, ասում եմ, ճիշտ է, ես ուզում եմ բարին անեմ, բայց չարն է կատարվում, բայց ես հավանում եմ Աստծո օրենքին, սա ընտրությունն է, ոչ թե ես եմ անում, այսինքն ես համաձայն չեմ, բայց ես դրա ստրուկն եմ, ինչ անեմ, ապա մեզ օրիմ ներսիտից կբնակի, ճանաչեք այս ճշմարտությունները, այսինքն ես համաձայն չեմ, բայց ես դրա ստրուկն եմ, ինչ խղճալի մարդ եմ ես, և երբ որ հավատքը գալիս է, մարդը ճանաչում է մեղքի էությունը, որ այդ սատկած լեշերն են հոտած, սատանայի կանալիզացիայի ջրերն են, սատանայի, ոչ թե մարդի։ Մարդը զզվանք է ապրում, և այս վեմի վրա, այս հավատքի վեմի վրա, այս ճշմարտությունների վրա հավատքով մեզ հաստատում է Տերը։ Եվ մռնչող առուծի պես պտտող սատանան, ինչքան ուզում է մեզի մեղքի ճանապարհներով կուլ տա, չի կարողանում, որովհետև մեր մեջինը ավելի զորավոր է, ճշմարտությունը ավելի զորավոր է, քան թե այդ գայթակղությունները, մեղքի հրապուրանքները, փառավորվի ճշմարտությունը, փառավորեք սիրելիներ, ալելույա։ Ուրեմն հոգևոր մարդիկ սիրում են Աստծո օրենքը, ինքն է ինձ դաստիարակել, որ հավատքի հայտնություն լինի և շնորհքը աշխատի։ Անդաստիրակ մարդին, եթե շնորհք ես քարոզում, նա անդաստիրակությունից չի ապաշխարում։
Եվ շնորհքը դարձնում է մեղքի ծածկոց։ Եվ այսօր ամբողջ քրիստոնյա աշխարհը, Եվրոպան, Ամերիկան, Հայաստանը, քրիստոնյա աշխարհը շնորհքը դարձրել են մեղքի ծածկոց եւ ուր են հասել մեղքի տեսակետից։ Եվ ասում են Աստված, ծեր ինչ պրոբլեմ չունենք մենք։ Սիրելն է, բայց այդպես չեն եղել։ Այդ բացությունները արդեն օրինական են համարում, նորմալ են համարում։ Աստված մարդին ազատ է ստեղծել եւ ուզում է մարդը երջանիկ ապրի։ Ուրեմն մարդը ինչ ուզենա կարա անի, սա Աստվածություն, Բաբելոն են սարքում։ Աշխարը կիսաթողած Բաբելոնի շինարարությունն է ուզում շարունակել։ Բայց հավատքի մարդիկ արդեն ոչ թե օրենքից է, որ ես մեղքը թողում եմ, չի կարելի, այլ հավատքից է, սիրելիներ։ Եվ այդ օրինակը մենք հաճախակի եղբայրները ասել են, Հովսեփի օրինակը հիշում եք։ Երբ որ մեղքի գայթակղությունը սատանան բերել էր կնոջ գայթակղությունը Հովսեփի առաջ, նա ստրուկ էր Եգիպտոսում Պետապրեսի տանը եւ երիտասարդ տղա էր, սիրելիներ։ Եվ այդ մեղքի գայթակղությունը, որ բերեց սատանան, Սննդոս գրքի 39-րդ գլխի 7 եւ 8 համարները ժամանակի պատճառով չեմ կարդում։ Սննդոս 39-րդ գլուխ 7 եւ 8 համարները հայերեն թարգմանության մեջ եւ արևմտահայերեն թարգմանության մեջ գրված է, որ երբ որ այդ կինը առաջարկություն արեց, Հովսեփը ասեց, հաճելի չի։ Չհաճեցավ Հովսեփը։ Հետո նոր ասեց, որ մերժում եմ, սիրելիներ։ Նա սկզբից ասեց, հաճելի չի։ Հետո ասեց, հետո նոր ասեց, հրաժարվեց։ Ասեց, ինչպես դա կլինի։ Ասեց, Պետապրես ինձ վստահել է ամեն բան։ Ես չեմ կարող այդ մեղքը գործել Աստու առաջ եւ Պետապրեսի առաջ, քո մարդի առաջ։ Բայց սկզբի խոսք եղել է, հաճելի չի։ Այսա հավատքն է։ Մեղք մի գործ է, ճանաչեք սա, սա օրենք է։ Մի շնանար, մի գողանար, սա օրենք է։ Մեղքից զզվել, սա հավատք է։ Գրեք ձեզ որ աղոթենք, որ հասնենք հավատքին, հավատքի արդարության։ Փառավորվի Տիրոջ անունը։ Թող Տերը օրհնի սիրելիներ, մենք սրանով եկեղեցին դեմի վրա մեր զրույցը ավարտում ենք, աղոթ պետք է անենք, համաձայն եք, որ առաջ հոգևոր բժշկության։ Ես ձեզ ասեմ, այս սայթը հիմնական ծառայում է հոգևոր բժշկության։ Եվ սա էլ ասեմ, երբ որ հոգևորը բժշկվում է, ֆիզիկականը հետևից է գալիս։ Ալելույա, փառավորվի Տիրոջ անունը։ Ֆիզիկականը հետևից է գալիս, սիրելիներ։ Դրա համար ես տեսնում եմ, որ շատերի աչքերը բացվեցին, հայտությունով եմ ես խոսում։ Տիրոջ, ինչ որ Տերը տալիս է, ես դա փոխանցում եմ։ Եվ տեսան ճշմարտությունը, ճանաչեցին, եւ այդ ճշմարտությունը իրանց մաքրեց, բժշկեց եւ ուրախացա։ Արդեն բժշկություն եղել է։ Այդ հոգիները թող փառավորեն Հիսուսին։ Երբ որ դուք ներքին սենակում այս մտքերի վրա կպարակպեք աղոթքով, օ՜, սա երկնային կերակուր է, սա երկնքից իջած հացն է, կենաց ջուրն է, սիրելիներ։ Ես բոլորը դուք ճաշակելու եք եւ փառավորվելու է Տերը։ Շինությունը մենք ենք առնում, բայց փառավորվում է Տերը, սիրելիներ։ Եվ հետո աղոթում ենք հոգսերի համար, հիվանդների համար։ Ոմանք արդեն հեռախոսազանգով, սիրելիներ, հաղորդագրություններով գրել են այդ հոգսերը, հիվանդներ կան, վիճակներ կան, ես չեմ ուզում անուններով թվարկել, բոլորը դնում եմ Տեր Հիսուս Քրիստոսի ոտքերի տակ։ Եվ այդ կոմենտների մեջ են, ինչ որ դուք հիմա ուղարկել եք աղոթքի համար, բերում են Տիրոջ ոտքերի տակ։ Հոգևորը, որ կատարվում է, ֆիզիկականը հետևից է գալի։ Աղոթքով գանք Տիրոջ առաջ, սիրելներ, եւ փառաբանության աղոթքով կվերջացնենք, հետո կլինի փառաբանության երգ, մեր սիրելի Դավիթը մի հատ ֆլեյտայով կնվագի սկզբից, հետո մեր քույրերը այդտեղ կերկեն ու մենք դրանով կվերջացնենք։ Մեր հաջորդ պաշտամունքը նորից հաջորդ շաբաթ օրը երեկոյան ժամը 7-ին Հայաստանի ժամով
կշարունակվի եկեղեցին վեմի վրա մեր այս ընթացքը, այս շինարարությունը, այս զրույցը, եւ սա կատարվում է ինչ որ տիրոջից առել ենք, ինչ որ ճաշակել ենք, ինչ որ շոշափել ենք մեր կյանքում, դա փոխանցում ենք Աստծո ժողովրդին, անկեղծ քրիստոնյաներին, սիրելիներ, որոնք Հիսուսին են ուզում։ Եվ ես հորդորում եմ, որ դուք պատերազմակից եղեք այս գործին, Սավետարանի գործ է, պատերազմակից եղեք սիրելիներ, որ մենք չխանգարենք Սուրբ Հոգուն, ոչ խոսողները, ոչ լսողները, որպեսզի Սուրբ Հոգու գործ կատարվի, փառավորվի տիրոջ առումը, եղբայրներ, քույրեր, ուրեմն աղոթքով գանք տիրոջ առաջ, փառք եզի, սիրելի փրկիչ ես, շնորհակալ ենք այս օրհնությունների համար, շնորհակալ ենք այս հայտնությունների համար, շնորհակալ ենք այս կերակուրների համար, շնորհակալ ենք այս բժշկությունների համար, սիրելի Հիսուս, խոստովանում ենք, որ մեր հետ կապ չունի, խոստովանում ենք, որ այս բոլորը քո շնորհքն է, խոստովանում ենք, որ սա Սուրբ Հոգու մատերի գործն է, փառք ես այս բժշկությունների համար, որ ոչ թե դա միայն առաջի դարում է կատարվել, այլ մեր ժամանակներում, դու նույն Աստվածն ես, եւ ոչ թե միայն մեր մեջ, ահա հնարավորություն ես տվել, որ աշխարհի տարբեր ծայրերում փոխանցվի այս շնորհքը, այս հայտնությունները Սուրբ Հոգու, եւ քո ժողովուրդը ճաշակեն եւ բժշկություն ունենան եւ վեմի վրա հաստատվեն եւ բժշկություն գտնեն հոգեոր եւ ունենան ազատություն, հոգու ազատություն, խաղաղություն Հիսուսիս անունով, փառք եզի, օրհնիր բոլոր լսողներին, օրհնիր Տեր բոլոր նրանց, ովքեր որ միացած են այս սայթին, այս պաշտամունքին, թող բոլորի վրա քո Սուրբ Հոգու օծությունը տարածվի, Հիսուս ջան, թող բոլորի վրա քո Սուրբ Հոգին իջնի օծությունով եւ սովորացնի, եթե դու չսովորացնես, ոչ մի մարմին եւ այլուն չի կարող, ինձանից սկսած բոլորիս կաղաչեմ, որ դու հաստատես այս ճշմարտությունների մեջ, որպեսզի կատարվի քո խոսքը, որ սատանան թեկուզ մռնչող առուտի պես պտտում է, որ մեկին կուլ տա, որ ես հաստատված հավատքով մենք կարողանանք հակառակվել, դեմ դնել, ու ինքը կփախչի, դու ասել ես Տեր, օ, շնորհակալ ենք, որ քո եկեղեցին զինում ես ճշմարտության զենքերով, ժողովուրդ ջան, Տերը ճշմարտության զենքերով զինում է մեզ, փառավորեք Հիսուսին, փառաբանում ենք քեզ, սիրելի փրկիչս, մեկը զրկված չգտնվի, եթե հոգիներ էլ կան, որ փափագում են, բայց արգելքներ կան, թող քանդվի արգելքները, Տեր, առաջ հոգևորը թող կատարվի Հիսուսիս անունով, շնորհակալ ենք, փառք քեզի, ես տիրոջ ներկայությունն եմ տեսնում, ժողովուրդ, որ մեր վրա ավելի մոտիկանում է այդ ամպը, եւ բոլոր պրոբլեմները, հիվանդությունները բերում ենք տիրոջ առաջ, Տեր իշխանություն ա տվել եկեղեցուն, այդ բոլորը բերել տիրոջ առաջ, տիրոջը ձգել եւ հրաժարական տալ, ուրեմն եթե հիվանդություն է անբուժելի, ուժերից վեր պրոբլեմներ են, սատանայի տարիների կապանքներ են, միայն մի ասա Հիսուս ջան, մաքսի Հիսուս ջան բժշկի, ասա Հիսուսին, որ ես հրաժարվում եմ սրանից, սա իմ բաժինը չէ, իմ բաժինը դու ես Տեր, իմ բաժինը քո խոստումներն են, այլունով կնքված խոստումներն են իմ բաժինը, ալելույա, փառք ես, ալելույա, Քրիստոս Աստված, շնորհակալ ենք, փառավորում ենք քեզ, Սուրբ Հոգի Աստված, փառք ես, Տեր, փառավորում ենք քեզ, Հիսուս Քրիստոս, թող բժշկություն լինի, թող ջախջախվեն ես բոլոր կապանքներն ու հիվանդությունները, սկզբից հոգևորը, անհավատության, հուսահատության ես վախերի կապանքները ջախջախվի Հիսուսի անունով, եւ հրամայում եմ Հիսուս Քրիստոսի անունով, արմատից խլվի եւ անդունդը գնա հենց հիմա, Հիսուսի անունով, փառք ես Տեր, սա քո իշխանությունն է, մեր խելքը չի հասնում, թե ինչպես, ոնց, ինչպես է կատարվում, բայց մենք հավատում ենք, որ կատարվում է, որովհետեւ Տերն է ասել, անունը փառավորվի, այս քայլերը քո խոսքի համեմատ է, Աստծո վախով է Տեր, թող քո անունը փառավորվի, անբուժելի հիվանդություններ, ինչ անուններ էլ որ ունեն այդ
հիվանդությունները դրեք տիրոջ առաջ Հիսուս ջան քանունն է կանչում այդ բոլոր իշխանությունների վրա հիվանդության որ իշխում են տարբեր մարդկանց Հիսուս ջան ով ոմանք վիրուսով են բռնված ոմանք քաղցկեղով են բռնված ինչով որ բռնված են քանունն են կանչում այդ բոլորի վրա Հիսուս Քրիստոսի անունով այդ բոլոր ռոբլեմներ ուժերից վեր հիվանդությունները անբուժելի Բոլոր տեսակի սատանայի տարիների կապանքներն ու վախերը, մտքերը հրաժարվեք սիրելիներ։ Կողքրտում ենք այդ բոլորը, հակառակ են գնում Հիսուս Քրիստոսի անունով մերժում ենք եւ հրամայում եմ Հիսուս Քրիստոսի անունով ջախջախվի Հիսուսի անունով։ Եկեղեցու հրամանը զորություն ունի, հրամայում ենք Հիսուսի անունով արմատի չորանա այդ սատերը եւ արմատից խլվի անդունդը գնա։ Հիսուսի անունով եմ հրամայում փառքեզի ճշմարտություն անունը փառավորվի եւ այս բոլորը մեր վիճակի համաձայն չի այս բոլորը քո խոստումների համաձայն է քո վերքերի համաձայն է փառքեզի սիրելի փրկիչս շնորհակալ ենք քեզանից փառաբանության աղոթքով վերջացնելու ենք սիրելիներ միայն փառաբանություն Տեր շնորհակալ ենք այս հայտնությունների համար Շնորհակալ ենք այս բժշկությունների համար։ Շնորհակալ ենք շնորհքի հայտնության համար։ Շնորհակալ ենք Սուրբ Հոգու օծության համար։ Շնորհակալ ենք այս հնարավորության համար։ Փառքեզի, որ ճշմարտությունը մեզ մաքրում է, ճշմարտությունը մեր աչքերը բացում է, մեզի ճանաչեցնել է տալիս ինքն իրեն եւ մեզի հաստատում է ճշմարտության վրա։ Դու ես վեմը ճշմարտություն։ Փառքեզի, շնորհակալ ենք Փառքեզի Քրիստոս։ Փառքեզի բարի հովիվ, ի՞նչ մեծ ես դու Տեր, ի՞նչ փառավոր ես դու սիրելի փրկիչս, անունդ մեծարվի ու փառավորվի, մեկը չմնա առանց քեզի Տեր, ալելույա, Սուրբ Հոգու դաշտ կա սիրելիներ, ամպը ծածկելա բոլորիս, փառաբանության ժամանակ ավելի շատ օծությունը տարածվավ, ավելի ամպը տարածեց մեր վրա, այդպես ավելի անձրևներ սկսեցին տեղալ, փառավորում ենք քեզի, Խոստովանում ենք, որ մենք չենք վաստակել այս շնորհքը, այս օրդությունները, այս ճշմարտության հայտնությունները։ Սա քո վաստակն է, մենք վայելում ենք փրկիչս։ Կարևոր չի, որտեղ է դեր բնակվում, որ երկրում է գտնվում։ Այս ճշմարտությունները թող իրանց մեջ կառուցվի եւ իրանք էլ այս ճշմարտությունների մեջ ինձանից սկսած բոլորիս էս վերջացրած։ Սա է մեզի պահելու, որ երկրում է լինենք, մենակ է լինենք։ Պետապրեսի տանն է լինենք, որտեղ ենք, վեմն է մեզի պահելու եւ վեմը ճշմարտությունն է, դու ես, փառք ես ճշմարտություն, փարտվեք ճշմարտությանը, որ ասում ես փառք ես ճշմարտություն, դա նույնն է, որ ասում ես փառք ես Տեր Հիսուս, անունը փառավորվի, շնորհակալ ենք Տեր, ավելի արմատները թող խորանա, Հիսուս ջան, որ ինչքան էլ ստաստիկ լինի փոթորիկը, արմատները խորը լինի քո մեջ ու դու մեր մեջ, Փառքեզի բարի հովիվ, շնորհակալ ենք, մեծարվի, փառավորվի ամեն բանի մեջ, Սուրբ Երրորդություն, փառավորվես Հայր, Որդին եւ Սուրբ Հոգին, ալելույա, ամեն։ Սիրելի Աստծո ժողովուրդ, Հայր մեր աղոթքով վերջացնելու ենք, ով Հայր մեր, որ երկինքն ես, քո անունդ սուրբ լինի, քո թագավորությունդ գա, քո կամքդ լինի ինչպես երկնքում այնպես երկրի վրա մեր ամենօրվա հացը այսօր մեզի տուր եւ մեզ ների մեր պարտքերը ինչպես մենք կներենք մեր պարտապաներին ու մեզ փորձության մի տանիր հապա չարից մեզ ազատիր քանզի որ քոնն է թագավորությունը եւ զորությունը եւ փառքը հավիտյանս հավիտենիցս ամեն մի գաղտնիք ասեմ սիրելի ժողովուրդ Երբ որ հայր մերը ասում եք, հայր մերը ասելուց առաջ, դուք ձեր սրտի մեջ դրեք այսպես, որ չլինի ոտանավորի պես, ասա Հիսուս ջան, ես հայր մեր աղոթքի հետ ես համաձայն եմ, թողին վրա կատարվի, այդ սրտով ասեք հայր մերը, այդ ինչ որ գրված է թողին վրա կատարվի, այն վրա, դու քո սրտի մեջ դիր քո վրա, եւ Շատ հաճելի է ժամանակ հայր մեր աղոթքը ասելը։ Այդ ընտրությունով աղոթեք, այդ հավատքով աղոթեք։ Տերը օրհնի,
Մեր Դավիթը սիրելի մի հատ ֆլեյտայով կնվագի, հետո մեր Մարիտա քույրիկը ախրցկայում մի փառաբանության երգով մենք կվերջացնենք։ Սիրելիներ, ես մոտեցնում եմ Դավիթին, որն ես նման Դավիթ չէ։ Հրեշտակներ երկնքում, դա է մեր սիրելի Դավիթը նվագում, համարը դուք գրեք էկրանների վրա, սիրելի քույրերս, խնդրեմ Դավիթ ջան։ Տերը օրհնի մեր սիրելի Դավիթին, ավելի զորացնի ծառայելու ավետարանի գործի մեջ։ Հիմա մեր սիրելի քույրերը ախրցկայում վերջացնեն, ինձ երգ պատրաստեք, փառաբանության երգ, և դրանով մեր այսօրվա պաշտամունքը կավարտվի։ Տերը օրհնի մեջ, խնդրեմ քույրերս։ Let's keep it chopping.
Okay.